Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ։ Հուսով եմ լավ եք։ Միացեք, մի հատ եթեր անենք։ Բոլորին ջերմ, ջերմ, բարևներս։ Լավ եք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, այսօր մի հատ լավ եթեր կանենք, երկու կարևոր թեմա ունենք, որը ինձ շատ անհանգստացնում։ Կքննարկենք մեր տեսակները, մեր մտավախությունները, մեր հույսերը և մի քիչ կզրուցենք, կգնանք, որպեսզի հետո չասեք այայայ, ուրեք, խնդրում եմ, կիսվեք ձեր էջերում, որպեսզի մարդիկ միանան, շաբաթ օրը, հանգիստ է, բոլորը հանգստանում են։ Այսօր երեքով ենք եթեր անելու, ես Էդվին Մարտիրոսյանը և Արսեն Ավագյանը, երեքիս էլ ընդունում եք, հարգում եք, որոշեցի երեքով միանգամից սենց համով եթեր անենք։ Բարի երեքո, հարազատես։ Ողջույն, ողջույն, հարդանքներ ես Մերի ջան։ Փոխարդարձ։ Ո՞նց էի։ Շատ լավ, դու։ Լավ, լավ, մերսի, ես էլ եմ լավ։ Գնալով սիրունանում ես, եղբայր։ Ահ, հարազատել եկավ։ Բարի երեքո, ողջույն Էդվին ջան։ Ողջույն ջան, ողջույն։ Ո՞նց ժողովրդին սկսենք, դրուզյա մայի։ Ողջունեցինք։ Ողջույններ, ժողովուրդ ջան, լավ տեսնում եմ։ Տղաներ ջան, այսօր երկու թեմա ունեմ առաջարկելու, որ զրուցենք, մերը մեր պետության համար շատ կարևոր արտաքին քաղաքականության հետակապված, երկրորդ թեման էլի ոչ քիչ կարևոր ներքին քաղաքականության հետակապված, ես կասեի անվտանգության հետակապված, հա, այսինքն ես բարձրաձայնելու եմ այսօր պարեկի հետ կապված բոլոր խնդիրները, ես մի անգամ բարձրաձայնեցի այդ մասին, կարծես թե լուրջ չընդունեցին, ժողովուրդն էլ չէր սպասում նման բան, բայց հիմա երկար ժամանակ անցել, լիքը խնդիրներ կան, ներքին կարգով եմ ասում, որ լիքը խնդիրներ կան, ու ժողովուրդը մի գուցե դաժե բարձրաձայնում աներվում հա, բայց չի խոսում այդ մասին։ Բայց եկեք սկզբից սկսենք արտաքին քաղաքականության պահով զրուցենք, ես ու Արսենը, Վիգենն էլ մեզ միացավ, Էդվին ջան, մեր Telegram-յան չատում զրուցել ենք այդ մասին, պատերազմի հավանականության մասին, կլինի, չի լինի, այսինքն ինչքան հավանական է, որ կլինի երրորդ համաշխարհային պատերազմ, իհարկե դա բոլորի համար վատ կլինի, ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, բայց ուզում եմ այս թեման մի քիչ քննարկենք, որովհետև ժողովուրդը տարբեր տեղերից ինֆորմացիա է ստանում, կարդում, անհանգստանում, եկեք այս մասին խոսենք, ինչ կարծես, Էդվին ջան, սկսենք քեզանից, ինչ ես կարծում, արդյոք հավանական է, որ երրորդ համաշխարհային պատերազմը սկսվի։ Մերի ջան, մենք այդ հարցին պատասխանելու համար սկզբում պիտի մի հատ չափանշեր եմ լսմա զողերը, նշանակողը դնենք, տեսնենք երբ է ինչ-որ պատերազմ համաշխարհային և որը համաշխարհային չի, որովհետև մարդիկ կան, ովքեր համարում են և արգումենտներ ունեն, որ համաշխարհայինը արդեն սկսել է, մասշտաբները որ նայում ես, ովքեր են մասնացում, ինչ երկրներ են իրանց կողքը և կողքը չեն, ոմանք պնդում են, որ երրորդ համաշխարհայինը արդեն սկսվել է, իսկ եթե մենք նկատի ունենք համատարած, այսինքն երկրները համատարած հարցակային իրար վրա, դա դրա շանսը շատ փոքր է, որովհետև համաշխարհային պատերազմի դեպքում շատերը, շատ շատերը, միգուցե եւ բոլորը ինչ որ բան ունեն կորցնել, շատ զգուշ են այլինքն։ Աշխարհի մակարդակով, այդ մեծ մակարդակով, որ նայում ես, հիմա երկու գերհզորդությունները պայքար են տանում իրար դիմաց, դա Ամերիկանն է եւ Չինաստանն է, իրանց խաղացողներով, Չինաստանի խաղացողը որպես Ռուսաստանն, Եվրոպա, Ամերիկայի խաղացողը Ուկրաինա եւ իհարկե այդտեղ ամեն մի երկիր ունի իր կողմնակիցներ։ Արևմուտքի Ամերիկայի կողմնակիցները մի փոքր շատ են, որը բնականի մեջ է, եւ մոլորակի կամ ասել էկոնոմիկայի եւ եթե դոլարով վերցնենք 80-85% շարժը արվում է դոլարով եւ Ամերիկայի մատը մեջը խառնա, ունի շատ դաշնակիցներ եւ զինակից ընկերներ։ Այստեղ բան կա, չէ՞, ինդիվիդուալի մասին են ասում, երբ որ դու հարուստ ես, ընկերները շատ են, երբ որ աղքատես, հարուստները քիչ են, ընկերները քիչ են, ու սա նույնպես տեղի ունենում այդ Չինաստան, Ամերիկա, Ռուսաստան, Ուկրաինա այդ տենդերի մեջ։ Հարցին ուրիշ ձևով կարելի է նայել, որ պատերազմի, այսինքն սկիզբը կարող է դրվի ինչ-որ ռազմական նշանակության, ինչ-որ
բանից, որը տեղի ունենա, կամ կրոնական, կամ մի այլ ուրիշ բանից, ու տարբեր վերլուծաբաներ տարբեր ձևով են հարցին այն։ Ինչ-որ մարդիկ կամ նույնիսկ ասում են, որ կրոնի պատերազմը սա ու դա սկսվել է արդեն Իսրայելում, ինչ-որ բաներ այնտեղ տեղի ունեն։ Բայց հիմա ասած տոկոսայինով ասեմ, շանսը, որ համաշխարհային պատերազմ սկսի և բոլոր երկրները սկսեն իրար ուտել, շատ քիչ է այդ շանսը, որովհետև, ինչպես ասեցի, շատերը կորցնելու բան ունեն, եթե ոչ բոլորը։ Եվ եթե մենք ընդունենք, որ պատերազմը գրման երկու գեր տերությունների միջև, որը Չինաստանը և Ամերիկանը, համար առաջին և համար երկրորդ, որը երկրորդը միշտ ձգտում է դեպի առաջին, և առաջինը միշտ ձգտում է մնալ առաջին, դրանով իսկ թուլացնելով երկրորդ համարին, ապա պիտի արձանագրենք, որ այս պատերազմները, որը դեռ լինելու են, շատ երկար տևել։ Եվ երբ որ մենք խոսում ենք համաշխարհային պատերազմների կամ պատերազմի մասին, պարտադիր չի, որ մոլորակի բոլոր երկրները ինչ-որ կերպ առնչություն ունենան այդ պատերազմ։ Կոնկրետ Հայաստանի առումով մեր աշխարհագրական տեղը, որտեղ որ մենք կանք, այդքան էլ հարմար տեղ չի, այնպես որ մենք Ավստրալիա չենք, անկյունը մի հատ ընկած, այն ամենակարևոր Ասիայի և Եվրոպայի հետ խաչմերուկում ծտված մի փոքրիկ երկիր ենք, բայց Շվեյցարիայի օրինակը, եթե մենք կարողանանք հետևենք, ապա Հայաստանի կարևորությունը արդեն կամաց-կամաց ձևաստանում և ֆորմայաստանում, կարող է նպաստի նրան, որ եթե այդ տարածաշրջանում կամ այդ մեծ ավելի լայն շրջանում, եթե պատերազմներ լինեն, որ Հայաստանում համեմատ ավելի կայուն լինի սիտուացիան։ Դա հնարավոր է։ Տես, երեկ մենք որ զրուցում էինք, եկանք այն եզրահանգման, որ սենց տարբեր կարելի աչակներ բացում է մեր բարեկամ պետությունը, մենք այդպես ենք կարծում, Ամերիկայի դեմ, որպեսի, օրինակ, ասում էին, չէ, երկրորդ ֆրոնտ, երրորդ ֆրոնտ, Ռուսաստանը չի դիմանա։ Տարբեր տեղեր բացում է, որպեսի Ռուսաստանը մաշվի։ Հիմա նույն պրոցեսը կարծես գնում է Ամերիկայի դեմ, հա, տարբեր ֆրոնտեր, որտեղ ինքը կարա հարց լուծի, բայց ինքը չի կարա 8 տեղ խոսքի հարց լուծի, ու կարա էսի բերի նրան, որ սա արկում է նրա համար, որպեսի Ամերիկան նորից Ռուսաստանի կանչի սեղանի շուրջ, որպեսի իրար հետ հարցեր լուծեն, հանգստացնեն աշխարհը, որպեսի Ռուսաստանը նորից գա այդ գահին նստի իրենց հետ հավասար, այդ եզրակացության կա։ Բայց ստեղ մի հատ նրբություն կա, այսօր նորից չաթում խոսում էինք, ու մի հատ լավ օգտատեր ունենք, շատ խելացի մարդ է, Արտուր անունով, այսպեսի մի բան ասեց, էլի ասում ատես մերի ջան, օրինակ Հրեանը ինչ կաներ հայերի տեղը, եթե մեր տեղը լիներ, ինչ կաներ, որտեղ ես ասեցի, շատ տարօրինակ է, ոչ թե Թուրքիան ու Ադրբեջանը եղբայրներ են, բայց Թուրքիան սատարում է այս կողմին, իսկ Բաքուն սատարում է Հրեաների կողմին, չուզելով, բայց սատարում է, ասում են ինչ կաներ Հրեան մեր տեղը, երկար մտածեցի, մի հատ օրինակ բերեցի, թե ինչ կաներ, բայց ինքը այնքան հասարակ պրիմիտիվ բան ասեց, որը նենց գործոնանեց ուժը էլի, ասում է Հրեան կբռներ երկու ախոր իրար դեմ կհաներ, առավոտից սիրիան ասում բլոգերները սա կթնդացնեին, ասում որ Ադրբեջանը Հրեաներին է պաշտպանում, Թուրքը նրան է պաշտպանում, ասես բախումների կտաներ իրար էլի, ասում է մենք չենք անում, ոչ մի գործոն չենք անում, այսինքն մենակ Նիկոլ Փաշինյանի փայլուն, ոնց որ երեք արցենը արտահայտվեց, փայլուն քաղաքականությունը, որ այս դանակի եզրով որ տանում է երկիրը, բացի դրանից պետք են ուրիշ գործոններ նաև, տնտեսական գործոններ են կարաշ տանում կամաց կամաց, բայց նաև այս ինֆորմացիոն դաշտում մենք չունենք ոչ մի զենք, այսօր մենք լսել ենք Եժի մի հատ կարճ հատված վիդեոն ռուսերեն, որը բացատրում է, թե ինչի ենք մենք Ռուսաստանից ուզում պոկվենք, թե ինչի են մեր հետ այսպես վարվել, ու այդպես վարվելուց հետո ինչի եք զարմանում, որ մենք ուզում ենք սենց անենք ռուսերեն, այսինքն մենք ռուսերեն, որպեսզի Ռուսաստանի ժողովրդին, ռուսներին, ընդհանրապես ռուսախոս ազգերին բացատրվի, թե մենք ինչ պետք է անենք, մենք չունենք ոչ մի գործիք, ոչ մի, զրո։ Ու շատ կարևոր սա հարց է, որ ինքը բարձրացնեց, եւ իրոք նստեցի մտածեցի, որ իրոք չունենք։ Չունենք մեկ բլոգեր, չունենք մեկ քաղաքական գործիչ, որը ռուսերեն ամեն օր ասես բացատրի, չոքի, կամ պետք եղած ժամանակ այս երկու ախոր կհանեն իրար դեմ։ Ու էդի կա այդ возможности, ոնց որ ասում են, էլի, որ մեր թշնամիներին խոսքի հանենք իրար դեմ, որ պարակտվեն։ Բայց չենք անում ոչ մի բան։ Ու իրանք հետաքրքիրները, որ տարբեր աթորների են նստում երկու ախպեր, որպեսզի այս դեպքում էս ախպերը սրան պատժ կանի, այն դեպքում էն ախպերը նրան պատժ կանի։ Բերի ջան, մի բան վերջը մոռանանք, առազատ որ Թուրքիայի վարած դիվանագիտությունը բազմավեկտորային առաջնահերթենս ասեմ, եւ շատ նմանա պարսկական դիվանագիտությանը, սովորել է պարսկների, շատ ուժեղ է։ Թուրքիան եւ որ հելում այն շուտ Իսրայելի դեմ բաներ ասում։ Մենք պետք է հասկանանք, որ միաժամանակ նա նույն զինակից խմբի մեջ է, որտեղ Ամերիկան է գտնվում, եւ այլն, եւ այլն, Իսրայելի մոտիկ ընկերները, ՆԱՏՕ-ի մեջ, ՆԱՏՕ-ի մեջ։ Բացի դրանից,
Թուրքիան ինքը ունի մի հատ մեծ problem, թուրքերի problem։ Ույղուրները Չինաստանում միլիոնավոր ույղուրներ, ասենք, բանդերում բռնության մեջ են Չինաստանի կողմից։ Բայց դու երբևիցե չես լսի, որ Թուրքիան հելնի, ասի գիտես ինչ, Չինաստանը վատ երկիր է, կամ ինչ որ հելնի, ինչ որ բաներ ասի։ Թուրքիայի քաղաքականությունը միշտ եղել է այսպեսին, կապ չունի Էրդոգանն ով է, ոնց ձեռնտվել, երկրի շահերը ոնց ձեռնտվել, այդպես վարվել է։ Մորացի կրոնական, մենք քրիստոնյայինք սենց էլի մուսուլման ասած, մորացի երկիր ունի շան, դա առաջապան։ Ադրբեջանի հետ նույն բանն է տեղի ունենում։ Երբ որ նա ասում է, մենք նույն ժողովուրդ ենք, երկու պետություն եւ այլն, նա Թուրքիայի շահն է առաջանում։ Եթե վաղը ձերտվեց, Ադրբեջանի քցի ոտի տակ անցնի։ Հակառակները իխլամ են։ Իխլամը դա հասկանում է, որովհետեւ պետությունները, երկրները, կառավարիչները, ղեր մեծամասնությունը դա շատ լավ հասկանում են։ Դրա համար իխլամը չի թռնում Էրդոգանի գիրկը մենակ, հասկանալով որ հանդերձ խնդրեմ կա Ռուսաստանը ուզի հարևանաթուրքիայի անախի չեմոնով ամենակ կպածուրի ռիսկ չունի եւ այլն եւ այլն, նա իր շահերն է առաջանում։ Բայց այդ մասը, որ դու բացատրում ես, որ այո, մի խումբ, մի կազմակերպություն, մի դիվիզիա է պետք, որը պետական մակարդակով աշխատի այդ ուղղությամբ, որպեսզի մեր ճշտամիներին կարողանա թույլացնի ինչ որ ռազմական կամ ինչ որ եղբայրական դաշինքները թույլացնի, միանշանակ այդ համաձայնը։ Բայց մենք ես չեմ զարմանում, որ դա մենք միջև հիմա չունենք, որովհետեւ մենք ինչ չենք ունեցել, որ մի հատ էլ դա ունենանք։ Իսկ արտաքին գործերի նորմալ ծառայություններ չենք, ներքին գործերի ինստիտուցիա չենք ունեցել։ Արտաքին հետախուզությունը ի՞նչ է, որ մի հատ երկու հատ շփիոն ունեցել, չենք ունեցել։ Մի ֆիլտրը բաթեն խումբ ունենանք, ինչ որ Թուրքիայի նման երբին գնա պարատի բան ունի։ Դա երկար տարիների աշխատանք է, բայց բաց կորա բերի։ Բանթապեցի, բայց հաշվի առնելով, որ ասել է Արսենի մենք դանակի եզրով ենք քայլ, դա շատ կարևոր զենք է, որը 5 տարվա մեջ պետք է ստեղծվեր։ Որովհետև եթե հիմա սկսվի ինչ որ sense global կազմակերպված կիբեր ատակա, վստահեմ, որ հայերի մեծամասնությունը խապվելու է։ Երկու բան ասեմ, Մերի ջան, կներես, մի հատ խոսքի մեջ շաքար։ Առաջին հերթին, եթե 5 տարի առաջ սկսեին sense ban sarkein, դու հիմա էլ տեղի չես ինչ լինելի, լինելու, որովհետեւ sense ban տեղ գույցում։ Ոչ մեկ չի ելում հայտարարի, որ մենք ունենք sense խում, sense գործարան։ Դա մեկ։ Երկրորդը, Հայաստանի հանրապետությունը հիմա համացանցային եւ կիբերնետիկայի առումով ու համակարգի sense հասարակ ժողովրդի լեզվով ասեմ, աշխարհում առաջատարներից մեկն է։ Նա ուժը մի բան կամպանիաների հիմա ես կբացատրեմ, ինչի աշխարհն է հզորագույն էլեկտրոնիկայի այդ software-ը, ասենք ասեմ, ինտերնետային կամպանիաները բերել լցրել են Հայաստան։ Եթե նայես ամենամեծ հարկատունները Հայաստանում, հիմա այդ մեծ գործարանները չեն, այդ ինտերնետային մեծերը։ Դա մեկ, դա քաշել արդեն սպեցիալիստների մասնագետների դեպի իրանց, իսկ եթե խոսքը գնում է պետության աջակցությանը եւ այդ մասնագետների դեպի ծառայություններ վերելը, դա եթե նույնիսկ տեղի ունենա, մենք տեղի չենք գրել։ Այսինքն այդ միտքը որ մենք ասում ենք չկա, մենք չունենք այսպես բան, դու մենք չենք կարողանալ, մենք թե չունենք։ Ես դրա մասին չեմ խոսում։ Դա կա նախարարքինը, երկրորդն էլ պարտադիր չի, որ մենք հասարակ օգտատերերս այդ մասին տեղյակ լինենք։ Ես խոսում եմ բլոգերի մակարդակի, հասարակ մարդիկ, ռուսերեն, անգլերեն, հայերեն, որոնք վերլուծելու են, հասարակ այսպես ծանեն, դնեն ռուսախոսի բերանը, անգլախոսի բերանը, հասկանում ես, հայի բերանը, որ դնի բացատրի, մենք հայերեն ունենք խոսքի, մենք պրոֆեսիոնալներ չենք այդ հարցում, որպեսզի գնանք ինչ-որ վերլուծենք դեսի մեջ, բայց մենք ունենք պոտենցիալ ունեցող մարդիկ, որոնք կարա պետությունը օգտագործի իր շահ պետության։ Այդ ռեսուրսը օգտագործի իր շահ պետության, հասկանում եք, ու պետական մակարդակով աջակցի այդ մարդկանց, որպեսզի այդ մարդիկ կոնկրետ գործ անեն։ Գտնի այդ ռուսախոսներին, ես գիտեմ ռուսերեն լեզուն շատ հիանալի տիրապետող տղայի ջահել, որը հիմա Հայաստանա տեղափոխվել ապրում է երկար ժամանակ, ինքնուրույն իրա գործն է տանում, հասկանում ես, կարելի է այդ տղային ներգրավել, ես անուն ազգանուն չեմ տալիս, որպեսզի ոչ մեկի ռեկլամ չանեմ ստեղ, բայց կա այդ հնարավորությունը, ուղղակի այդ մասին մտածող չկա, հասկանում ես, ու այդ մասին էլ չասեմ ով պետք է մտածի, ու ճուսնի 3 տարի առաջ սկսած են մեր, բայց ինչի՞ որը Արդեն 5 տարի անց է հեղափոխությունից հետո այդ ռեսուրսը ընդհանրապես աճումի։ Արսեն ջան, ուզում եմ քեզ լսեմ, քո կարծիքը լսեմ։ Ինչ ես գտնում։ Դու երեք իհարկե չաթում արտահայտեցիր, բայց ուզում եմ որ էստեղ էլ արտահայտես, որպեսզի քո մտավախությունները արտահայտես, որպեսզի էստեղ ծեի ժողովուրդն է լսի, որովհետև չաթում այդ համար չկար, ինչքան որ էստեղ են լսում, լսարանը էստեղ ավելի մեծ է։ Շատ լավ, Մերի ջան, ես ուզում եմ հասկանամ ինձ լավ լսում եք թե չէ, հետո նոր շարունակեմ։ Հա, բայց մի փոքր հարցեր խոսի։ Շատ լավ, Մերի ջան։ Մերի ջան, ես այս ձևը ձևակերպեմ, մինչև բունկոսքս ասել է, նախաբանը հետևյալ ձևը ձևակերպեմ։ Ես կարծում եմ համաշխարհային պատերազմ սկսելու ռիսկեր կան, այդ ձևի վտանգներ կան, ու ինձ մոտ տպավորություն կա, որ գերտերությունները, մասնավորապես Ռուսաստանն ու Ամերիկան,
զբաղված են հետևյալ գործողությունով, նրանք այս պահին իրենց համախոհ ու եթե աստված մի արած ռազմական գործողություններ սկսեն համաշխարհային մակարդակով, իրենց կողմնակիցների փնտրթուքի ու ներգրավմամբ են զբաղված աշխարհի գրեթե բոլոր պետություններում։ Ու երկու պետությունները կարծես թե արճակատվել են երկրորդ դեմքով, այսինքն մեկ այլ պետության հաշվին ռազմական գործողություններ մեկը մյուսին թույլատնելու հստակ ծրագրով։ Ու դա պայմանավորված է Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի նկատմամբ, որը որ սկսեց Ռուսաստանը, պայմանավորված է դրանով, ու այդ բախումը սկսվել է այստեղից։ Հիմա շատ ճիշտ ձևակերպեցիք, այս Իսրայել-Պաղեստինա, մերձավոր արևելքում տեղի ունեցող պատերազմական գործողությունները, ինքը բավականին ռիսկային է, որը որ հնարավոր է վերաճի արաբա-իսրայելական պատերազմի, եւ այո, ես նույնպես այն կարծիքին եմ, կա վտանգ կրոնական պատերազմի իմասով, որը որ երկիր մոլորակում քաոս կառաջացնի։ Եթե մենք ձևակերպենք միտքը հետևյալ կերպ, որ թույլ չեն տա, որովհետև այստեղ տնտեսական խնդիրների հարցը առաջանում, բավականին շատ կորցնելու բան ունեն գերտերությունները եւ այլը եւ այլը, ես կպատասխանեմ այդ հարցին հետևյալ կերպ, որ գիտեք, ժողովուրդ, այդ թույլ չտվողներն են իրար բախվել։ Այսինքն այն պետությունները, որոնք որ ունեն զսպման մեխանիզմներ, ունեն բավականին մեծ ազդեցություն տարբեր տարածաշրջաններում, այդ թույլ չտվողներն են բախվել իրար, ու երրորդ պետություններին թույլացնելով կամ ուժեղացնելով, այսինքն այնպիսի մրցակցություն է, մրցավազք է սկսել մեկը մյուսի հետ, որ գալիք սպասվող համաշխարհային պատերազմի վտանգ ու ռիսկ միանշանակ ես տեսնում եմ, աստված մի արած դա տեղի ունենա, որովհետև նոր ժամանակներում այսպիսի ռազմական զինվածության հագեցվածության պայմաններում իրականում վտանգները ուղղակի քաոս կառաջանա ամբողջ աշխարհում։ Կա այդ ձևի վտանգ, տաք է, երկիր մոլորակը, իրականում կա այդպիսի վտանգ, ես չէի ուզի, որ դա շարունակություն ունենա, բայց այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ նվազելու, փոքրանալու խնդիրը, հա, դրա փոխարեն աճում է եւ նոր օջախներ են առաջացնում մեկը մյուսի նկատմամբ, Ռուսաստանը ԱՄՆ-ի, ԱՄՆ-ն Ռուսաստանի, եւ ես կարծում եմ շուտով նոր օջախներ ենք մենք տեսնելու, նաեւ մենք տեսանք Պաղեստին Հնդկաստանի փորձը, բախման փորձը, հա, սրման փորձը, որը որ չհաջողվեց, ես կարծում եմ Ամերիկայի ջանքերով չհաջողվեց, ու ես կարծում եմ, որ շուտով մենք ականատեսենք լինելու նաեւ Չինաստան, Թայվան, մենք ականատեսենք լինելու նաեւ Եվրոպայում նոր ճակատի բացման մասով, ես չեմ ուզում ես բայց ասել, որ պետության հետ դա հնարավոր, բայց կա այդպիսի վտանգ, ու այո, ես այդպիսի վտանգ տեսնում եմ, Մերի ջան, եթե դեմ չես Հայաստանի մասով, ասեմ, ինչ ռիսկեր ու ինչ վտանգներ կարա իրենից ներկայացնի այդ խնդիրը, մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը Եվրոմիության ու ԱՄՆ-ի հետ բավականին շատ ճիշտ արտաքին քաղաքականություն ա վարում, ու մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի ու իր քաղաքական թիմի սերտ ու ջերմ շփումները Եվրոմիության դիվանագիտական կորպուսի հետ ու ԱՄՆ-ի հետ, ու մենք տեսնում ենք, ինչպիսի պայմանավորվածություններ ու հաջողություններ ունենք արդեն արձանագրած Եվրոմիության եւ առանձին վերցրած պետությունների հետ, ինչպես նաեւ ԱՄՆ-ի հետ։ Ես կարծում եմ, Ադրբեջանը շարունակելու է խուսափել Եվրոմիության հարթակներում խնդիրը լուծելուց, ինչպես նաեւ ԱՄՆ-ում, որքան իր ուժերը բավականացնեն հետաձգելու մասով, հա, որովհետև իրենց հաշվարկներն ու նպատակները բոլորովին այլ են։ Բազմաթիվ հանգամանքներ կան, որոնք որ ցույց են տալիս, որ Ադրբեջանը ունի բոլորովին այլ հաշվարկ ու մի քանի ճակատով այդ ուղղությամբ աշխատում է, ու ինքը բավականին ակտիվ է աշխատում նաև Եվրոմիությունում Հայաստանին ուլացնելու մասով, ինչպես նաև Ամերիկայում։ Կա վտանգ ռազմական գործողություններ Հայաստանի նկատմամբ սկսելու, թե ոչ, ես կասեի, որ կա այդպիսի խնդիր, այդպիսի ռիսկ, որովհետև քանի դեռ Իլհամ Ալիևը որևէ կերպ պաշտոնապես հրապարակային Հայաստանի տարածքային ամբողջականության մասով բովանդակալից որևէ հայտարարություն չի արել, եւ Իլհամ Ալիևը շարունակում է տորպեդա հարել ու բոյկոտել Հայաստան եւ Եվրամիություն Ադրբեջան պայմանավորվածությունները, ինչպես նաև ստորագրված փաստաթուղթը, որի տակ պետք է լիներ նաև Ադրբեջանի նախագահի ստորագրությունը, ես կարծում եմ, դրանք գումարեմ նաև Ադրբեջանում գոյություն ունեցող, տեղի ունեցող, ու այս պահին էլ իրականացող զորավարությունները, թե Նախիջևանում, թե Ադրբեջանի բուն Ադրբեջանում, այսինքն Հայաստանի արևմուտքում եւ արևելքում, եւ նրանց զորավարությունների տակտիկան է շատ հետաքրքիր, որը որ այնպիսի տպավորություն է, որ նրանք քաղաքներում ու գյուղերում են մարտեր վարում, որը որ աննախադեպ է իրենց զորավարժություններում չի եղել երբեք,
Ու այդ ամբողջ հանրագումարում ես տպավորություն ունեմ, որ ունեն Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա այնպիսի պայմանավորվածություն եւ հաշվարկ, որպիսի նաեւ աշխատեն, ասեցի, դիվանագիտական ճակատում, Ադրբեջանի նկատմամբ Արևմուտքի եւ ԱՄՆ-ի զսպող ազդեցությունը մաքսիմում նվազեցնեն, եւ դա հնարավորություն կընձեռնի Ադրբեջանին եւ Թուրքիային Հայաստանի նկատմամբ ռազմական ագրեսիա իրականացնելու եւ իրենց նպատակները, իրենց ծրագրերը վերջնակետին հասցնելու մասով։ Մասնավորապես դա վերաբերվում է Զանգեզուրի միջանցքի հետ կապված իրենց կողմից առաջ բերված, ինչպես նաեւ անկլավների խնդրով պայմանավորված այդպիսի խնդիր, եւ ես այստեղ նաև կգումարեի Իրանի գործոնը, որովհետև Իրանը բազմաթիվ անգամներ հայտարարել է, որ Հայաստանով Զանգեզուրի միջանցքի, ու այսինքն հետեւյալ ձևաձևակերպ է, որ ինքը դեմ է տարածաշրջանում սահմանների փոփոխությանը, եւ որևէ կերպ ինքը չի հանդուրժելու եւ թույլ չի տալու անհրաժեշտության դեպքում ինքը մասնակցություն ունենալու այդ արգելքին, այսինքն որպեսզի թույլ չտա։ Եվ հիմա նաև ակտիվ աշխատում են այդ ուղղությամբ, որպեսզի Իրանի ներքաշեն մերձավոր արևելքում ռազմական գործողությունների մեջ, որը որ քշերի ուշադրությունը դեպի մերձավոր արևելք, ինչպես նաև թեժացնելով մերձավոր արևելքում ռազմական գործողությունների պատերազմը, նաև Ամերիկայի ուշադրությունն ու կենտրոնացումը, Եվրոպայի կենտրոնացումը եւ միացումը, հա, այդ ռազմական գործողությունների պատերազմի, Ադրբեջանին ու Թուրքիային, Ռուսաստանին շատ մեծ հնարավորություն է տալու, որպեսզի նաև այստեղ ուշադրություն մերիջան Հայաստանում նոր ռազմական ճակատ բացել Ամերիկայի եւ Եվրոմիության դեմ, քանի որ ակնհայտ է մենք ունենք միանշանակ ունենք աջակցություն ԵՄ-ի եւ Ամերիկայի կողմից, թե քաղաքական, թե ռազմաքաղաքական, թե տնտեսական, միանշանակ ունենք այդ աջակցությունները, եւ այո, մենք այլևս Ռուսաստանի համար դիտարկվում ենք որպես ԱՄՆ-ի եւ Եվրոմիության հետ ավելի շատ դաշնակից, ոչ թե իրենց հետ ավելի շատ դաշնակից։ Այսինքն դեմ, որ կատարվում է վերջին օրերս, վերջին տարիներս Հայաստանում, դա Ռուսաստանի կողմից դիտարկվում է որպես արդեն Ամերիկայի կամ Եվրոպայի, հա, այո, մերի ջան, ու իրենք չեն թաքցնում, իրենք այդ մասին իրենց հայտարարություններով ու ելույթներով բազմաթիվ անգամներ արդեն այդ շեշտադրումներն արել են, ու ես կարծում եմ, որ առաջիկայում այդ ամենը լինելու է ավելի սուր, որովհետև իրադարձությունների ընթացքը ցույց է տալիս, որ օր-օրի Հայաստանի ու Եվրոմիության, Հայաստանի եւ Ամերիկայի շփումներն ու հարաբերությունները ավելի են ջերմանում եւ ավելի մեծ հաջողություններ են արձանագրվում, դրա համար Ռուսաստանը ուղղակի գալուցինացիայի մեջ է եւ ինքը շարունակելու է անկանոն շարժումներ Հայաստանի նկատմամբ, ու ես չեմ բացառում, որ հետագայում, ես չգիտեմ երբ, մոտ ժամանակներս ապագայում Հայաստանի նկատմամբ արդեն որոշակի այլ գործողություններ, թե տնտեսապես, թե ռազմաքաղաքական, թե դիվանագիտական այլ ճանապարհներով մերի ջան։ Օկեյ։ Եկեք ես մի բան հասկանամ։ Ռուսաստանը հիմա կարծես ավի դեմ տված ինչ-որ վիրավոր կենթանի է։ Ուինքը պատրաստ է ամեն ինչ։ Բայց արդյոք Ադրբեջանը պատրաստ է երկիր կորցնի, ինչա որ պետք է Ռուսաստանի նման գողմիկություն անի։ Ոչ, ես գտնում եմ, որ ոչ։ Երբ որ Ադրբեջանը չի գնում հանդիպման, մեկ անգամ, երկու անգամ, ես գտնում եմ, որ ինքը սպասողական վիճակում է։ Միգուցե երրորդ համաշխարհային սկզբի բոլորը կառնվեն իրար, ես էլ արանք չգեմ, Հայաստան գրավեմ, դա այլ մի քա։ Բայց որ Ռուսաստանը կարողանա Ադրբեջանի կամ Թուրքիայի ասելը քեզ Եվրոպայի ու Ամերիկայի դեմ հանի մեր երկրի մեջ, դա ես բացառում եմ։ Դրա համար էլ բացառում եմ, որ մեր տարածաշրջանում ամենայն դեպս կոնկրետ Ադրբեջան ու Հայաստան հարաբերություններում մոտակա մի տարում ինչ որ մի բախում կրի։ Ես դրա համար շատ եմ հասկացում։ Որովհետեւ ինքան էլ անասուն լինի քաղաքը, այդքան էլ անուղիղ չի, էլի որ բռնի իր ամբողջ երկրի տնտեսությունը դնի ու դառի տակ, ինքը արդեն 3-4 քարտ ասած է դերին, մնում է կարմիրը ստանա։ Դրա համար էլ ինքը չի գնում ստորագրի, չի գնում հանդիպման, որովհետեւ ասում է ինչ որ հարմար պահի։ Միգուցե աշխարհը խառնվի, ինքն էլ որպես ուժեղի փոշ իր նպատակին հասնի։ Առավել եւս որ Իրանը հայտարարել է, որ Հայաստանի սահմանները կարմիր գիծա իրանք չպետք է փոխվեն։ Ամերիկան էլ ընդդեմից է հայտարարել, որ կարմիր գիծա, ոնց որ ու մի անգամ չի հայտարարել։ Բոլորը ասում են՝ «Մեն ջան, ասենք էլ հայտարարել է, հիմա ծորն է, օգուտ ծորն է, իրանք ծոփուտ չկա»։ Լավ էլ օգուտ կա։ Օգուտ կա, որովհետեւ իրանք ինչի են մենակ հայտարարում, որովհետեւ կներ եք, էլի մենք ՕՏԿԲ-ի մեջ ենք գտնվում։ Իսկ ինչի՞ պետք է իրանք ընդհանրապես մեզ պաշտպանեն, կամ մեր կողքը լինեն, եթե մենք ՕՏԿԲ-ի մեջ ենք, եթե մենք Ռուսաստանի հետ առանձին տարբեր պայմանագրեր ունենք, Ռուսը ամեն ձևի մեզ պետք է պահի, պաշտպանի եւ այլն եւ այլն։ Բայց ստեղ մի նրբություն էլ կա։ Փաշինյան ՕՏԿԲ-ից դուրս չի գալիս, ինչու՞։ Որպեսզի Ռուսաստանի թևերը չբացի։ Այսինքն որպեսզի այն որ ասում է լեգիտիմ քարտ բլանկ չտածեն։ Որպեսզի
Ալիևը հնարավորություն ունենա ՕՏԿԲ մտնի։ Հաճա շատ եմ կասկածում, որ Ալիևը կմտնի ՕՏԿԲ։ Եթե ասի կմտնեմ, կմտնեմ Հայաստանին հանեք թե դուրս, վերջում էլ ասի, գիտես ինչ Ռուսաստան, это мне не подходит։ Ոնց որ 18 թվին ասեցին թուրքերը սովետական միությանը, քցեցին։ Նույնն էլ ստեղա։ Այնպես որ այս բոլոր խադոկիկը բոլորին շատ պարզ հատկանալի, թե ուր ա ձգվում, ինչի ա ձգվում Ալիևը, ինչի հանդիպում, ինչի ա քցողական դիրքը ընդունել, այդ ամեն ինչը հասկանալի է։ Իսկ եթե որ կռեվո է խաղում, եթե ուղղակի մնացել ա 44-օրյա պատերազմի այդ փոշիի տակ, ինքը մոռանում ա, որ ինքը պատերազմը հաղթել ա, որտեղ ամբողջ թուրքական բանակի գեներալներն էին կառավարում իր բանակը, ինքը մոռանում ա, որ հաղթել ա պատերազմը, որտեղ Իսրայելը իր հզոր, իր զենքերով ամեն ինչը կողքը կանգնած էր, ինքը այդ ամեն ինչը մոռանում ա, ինքը լեն էйֆորիայի մեջ ա, ինքը խաբար չի, որ Հայաստանի Հանրապետության սահմանները փորձի մի քայլել ավել գա, էսի մենք համբերում ենք, որ ինքը Հայաստանի Հանրապետության մեջ ա վերընկած, համբերում ենք, որպեսզի դիվանագիտ դիտորեն էս հարցը լուծենք, երկիրը տանենք խաղաղության, բայց եթե հանկարծ ինքը որևիցե քայլանի կին տղամարդ կգնանք այն շախի չէ, շախդիզմը կմցնենք մի համապատասխան տեղի հարցը։ Ինչ ասում աշխարհին, ինչ ասում հեսա՞ս էլ ասեմ, ինչ ասում աշխարհին, Արսեն ջան, ես գտնում եմ, որ նորից եմ կրկնում, էլի, իհարկե հասկանում եմ, որ հրեաները միշտ երկարատև sense պլաններ են գծում, իրանք պետությունը նաև այդպես ձեռք բերեցին, իրանք երկար տարիներ Հայաստանի Հանրապետության բանը հայերի գենոցիդից հետո այս պլանները գծեցին, երկրորդ համաշխարհայինը ստացան ու վդրուկ օպլա, իրանք պետություն ունեն։ Հիմա նույնն էս աշխարհը քաղաքական էս ամեն ինչը, հաս, այսինքն ստեղծվեց ՄԱԿ-ը ու ստեղծվեց Իսրայելը։ Հիմա դուս ա գալիս, որ այս բոլոր տարիների ընթացքում ՄԱԿ-ի գրասենյակը գործոն չի եղել, ոչ մեկի վրա ոչ մի ուժ չի կիրառել սահմանները խախտելու համար, որտեղ առաջին սահման գլոբալ սահման խախտողը այդ ՄԱԿ-ի անդամի գլխավոր գլուխներից մեկն է, Ռուսաստան, Կրիմի առում։ Առաջինը ինքը խախտեց այս օրենքը, ու ինքը այդ ժամանակ շատ խիտ չփաթրջվեց, դրա համար ինքը ավելի հաբրգեց, շատ ուղիղ եմ ասում, ու հիմա նայում է 4 բոլորը, իմ մոտ այնպես տպավորություն ա, որ հրեաները մի քիչ ուզում են ավելի մեծ պետություն ստանան, էլի այսօր մեր չաթում այդ խելացի մարդը նորից նույնն ասեց, ասում ա, այնպես տպավորություն ա, որ ուզում ավելի հզոր պետություն դառնան, էլի ես կողքից էլ վերցնի, կողքից էլ վերցնի, ու եթե ՄԱԿ-ի գրասենյակը այս ամեն ինչը հանդուրժի, այստեղ կսկսվի բեսպրիձելը, բայց մյուս կողմից ամերիկան չի կարա թույլ տա, որ հրեան պատժվի կամ պարտվի, դուք հասկանում եք ինչ ինտերեսների բախումներ կան նաև այստեղ, բայց բավականին վտանգավոր ա, ինտերեսների բախումներ լինի, ես գտնում եմ, որ ես դարաշրջանը այս զենքերի հետ մեկտեղ մենք չպետք է մոռանանք, որ բոլոր այդ պետությունները ունեն ատոմնի զենքեր, մի ատոմ տարակածրից մնացած 70-ները հերթից տարակածնելու են ու այդ երկիր մոլորակը դառնալու է նորնե դրավ կոսմոսի, ու իրանք էսի հասկանում են, որ ասած ոչ անի ինչ որ մեկը այդ կնոպքը սեղմի, մնացածը հերթով սեղմելու են, ու դա իրոք չպետք է արվի, ինձ թվում է գիտակցում են, ինձ թվում է սյոթիկի կգան սեղանի շուրջ, ու ես վստահ եմ, որ էսի հենց ռուսը ստեղծեց այս քաոսը, որպեսզի ինքը վերադառնա Սեվանի շուրջ, որպես թելադրող պետություն։ Մերի ջան, Մերի ջան, թույլ տուր խոսքից մի լրացում եմ անեմ այդ մասով, հա, պատերազմի մասով, Հայաստանի մասով, Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան։ Գիտես նաև այստեղ ինչ խնդիր կա, մենք այնքան էլ պետք է մեր զգոնությունը չկորցնենք միանշանակ, այսինքն թե մենք պետք է այդ հաշվարկների մեջ չթուլանանք ու բան չանենք, էլի, որ եթե գլոբալ մակարդակով չի լինի այդ ձևի բան, այստեղ չի լինի պատերազմ, չէ, տարբեր գործոններ կան ու այդ ուղղությամբ իրանք աշխատում են ու ունեն հաշվարկներ, իրանք նույնիսկ հաշվարկներ ունեն, ենթադրեն, եթե իրենք ռազմական գործողություն սկսեն Հայաստանի նկատմամբ, արևմուտքի ու ԱՄՆ-ի սանկցիաները ազդեցությունը իրենց նկատմամբ, հա, կիրառողը, որ անընդհատ այդ մասին հայտարարում արևմուտքի ու ԱՄՆ-ի կողմից, հավասարակշռվածությունը, բալանսը ինչպեսին կլինի ի նպաստ Ադրբեջանի, այսինքն եթե պատերազմ սկսեն, ունենան Զանգեզուրի միջանցք, այդ Զանգեզուրի միջանցքը որքանով կփակի այն խնդիրները, որը որ իրանց համար կառաջացնի Եվրոմիությունն ու ԱՄՆ-ն, պատկերացնես, չէ՞, ինչի մասին է խոսքը, այսինքն իրանց նպատակը մինիմումի հասցնել իրենց նկատմամբ զսպելու ազդեցության գոտիների այդ բանը, ճնշումը, որից հետո կհաջորդի իրենց կողմից հաշվարկված այդ սեր գործը, պատկերացրած, չէ, ինչի մասին է, պարտադիր չի մերձավոր արևելքում ականա ավելի, եւ իրենց հաշվարկները, ես ասացի, իրենք աշխատում են արևմուտքի դիվանագիտական բանով Հայաստանի հետ խնդիրներ առաջացնելու, եւ ԱՄՆ-ի իրենց հաշվարկը հետեւյալն է, թիվ առաջին գործոնը հիմա նվազագույնի հասցնել արևմուտքի ու ԱՄՆ-ի զսպման գործոնը Ադրբեջանի նկատմամբ, այսինքն այն ճնշումները, որը որ կա, որ եթե սկսի պատերազմ եւ այս այն կան, այդի հասցնեն նվազագույնի, վերջ, իրանք աշխատանքը էս բանի սա է, թե հիմա մեր ձավոր արևելքով կլինի, համաշխարհային պատերազմով կլինի, Հայաստանի նկատմամբ փողով կառնեն իրանց նավթով, այդ ձև կլինի, ես չգիտեմ,
իրանք է ցանկությունը ունեն ուժի միջոցով խնդիրը լուծել։ Ես այդ ձևը տեսնում եմ։ Արսեն ջան, դրա համար ես մի հատ sense դրանից հետևող մի հատ հարց եմ ուզում տամ Էդվինին ու վստահեմ, որ ես պատասխանը ինքը ունի, էլի։ Էդվի ջան, դու ես գտնում, որ խոսքի ներկադրությամբ ինչ որ կատարվում է աշխարհում, դա խավիարի դիվանագիտության պատճառներն է։ Սև նավթի դիվանագիտության պատճառներն է։ Ինչ մաքի գրասենյա, ինչ օրենքներ աշխարհի։ Եթե ամեն դա էլ ճիշտ է, էլի դուսական։ Դուսական ես ով մուսկուլ ունի, նայա ճիշտ է։ Ու այս վտա գիտակցելով այս քայլերը անում է։ Եթե այդպես չլիներ, ինքը այսպես գար չէր տա, էլի անընդհատ այսպես կատաղած շան նման։ Կամ խոսքի այն ինչ որ կատարվում է հրեաների մոտ։ Ախր թեկուս այդ ռուսների մոտ ինչ որ կատարվում, այսինքն դու ասում ես, որ օ՜, ուժեղա, նայեր դիտա, ոչ մի օրենք չի գործում։ Հնչի ինչ որ մի պետություն մի հատ սխալա գործում, բռնում են ներս են սխկում, ներս են պատժում, իշինքերի կանչելով, էհ, հուրհավիտյան գնում ա։ Իսկ մյուսը, երբ որ նման քայլ ան, ախրցը գնում են մարդու իրավունքներ են խախտալիս, եսի մի սահմաններ են հիշում, կամ սյոտիկի մեր պարտնյորն ա, այսինքն խաղեր են տալիս։ Եթե դու ես գալիս, որ ամենից սուտ ա, ու ես ստի մեջ, ես զարմանում եմ, ես իրոք ավշատ եմ, ես Խելագարության աստիճան ավշացել թե պարոն Փաշինյանի ուղեղը քանի գրադուսի դա կապրում, որ այս խավիարի բիզնեսի մեջ պատերազմից հետո այսքան էլ բեժնց մենք ընդունեցինք, բեժնց չէ, մեր հայրենակիցներն են, բայց ինչև է, սյորաբը մարդիկ ամտուն են, բոլորի հարցերը պետք է սոցիալական հարցերը պետք է լուծի։ Կորոնավիրուս ու պատերազմ ու բեժնցներ ու այս խավիարի բիզնեսը մաքի գրասենյակում ու մեր վարչապետը սենց մանյովրում է, ես ի՞նչ ես կարծում, կստեղծվի ինչ որ մի այլ հարթակ, որպեսզի իրոք կոնտրոլի տակ պահի բոլորին հավասար, կամ էլ մարդի գրասենյակը արդյոք կփոխվի, որտեղ տարիների վեր ես ոնց հասկացա, գործել է այդ բորտոնը եղել արդյոք այդ խավիարի բիզնեսը, կամ էլ ով նավթունի նա կարա թելադրի, որը հիմա անում է Ալիևը իր եղբոր հետ միասին։ Մերի ջան, sense բան ասեմ, եթե մենք բնության օրենքները օրինակ ազնիվ ենք համարում, մարդը ազնիվ է համարում, մարդը չէ, նրանք ովքեր ազնիվ են համարում, նրանք sense են ասածում, որ թե լավ է, թե վատ է, ուտում ենք, ես դու ես ինչ-ի նոր բան, դա է օրենքը։ Մենք օրենքով պետք է շարժվենք։ Եթե օրենքը ընդունում ես, ասում ես, սա է իրական օրենքը, ոչ թե ռոմանտիկայի ժանրում, ապա դու չես խախտվի։ Հիմա մենք մի հատ sense բան կա, մենք դու մի հատ sense օրինակ վերցրիր, այսօր ասացիր առաջին օրենքը մաքի որ խախտեց այդ ռուսաստաններ կրիմը վերցրեց։ Օրինակ դա տես չի։ Ռուսաստանից առաջ այդ օրենքը խախտել է Հայաստան, երբ որ գնաց է Ադրբեջանի 7 տարածները բռնել։ Մոկա ասում։ Բայց դիտի մարդի էլի գրասենյակի օրենքով է արել։ Բան չունեմ, չէ։ Գրասենյակի օրենքով այդպես բան չկար։ Ուղղակի բռնել էր գրասենյակին, ասաց հողերը հետ ուր 20 տարուց ավել հողերին հետ չէինք տալիս։ Բայց նա մի կողմ որոշ բաներ կա, որոշ օրենքներ կա, որոնք մենք ընդունում ենք որպես սև ու սպիտակ, ասում ենք սա ճիշտ է, սա սխալ է, բայց այդ ընթացքում այդ արանքում։ Լիքը մոխրագույն տարածք ասած հոլանդացի, որը ոչ սպիտակ է, ոչ սև է։ Դες մաքի անվտանգության խորհուրդը սենց բան է կիրառում, որ ուժ միայն եւ միայն կարող է կիրառել, եթե 5 հիմնական օրենսդիրները, այդ 5 երկրները, որի մեջ Ռուսաստանն է համատում, համաձայնություն է տալիս։ Եթե այդ 5 հզորները որոշում են, որ ինչ որ երկիր պետք է մտնի, որտեղ պետք է պատրաստվի, ինչ որ եղած Իրաքում, օրինակ, ուրեմն անում են, եթե չէ, դա է օրենքը։ Եթե մի երկիր, ասենք Ռուսաստանը հաչի անում, ֆետոյի անում, ոչ մի չի կարող անի մակը։ Այսինքն անատամ ինչ որ օրգանիզացիա է։ Դա մենք։ Ինչ վերաբերվում է նավթի եւ խավիարի քաղաքականությանը, դա այն ուղղություն չի, դա ազնիվ չի, որովհետեւ թղթի վրա չկա այդպիսի բան, բայց չգրված օրենքներով միշտ այդպես եղել է եւ միջի օրս այդպես շարունակվում է։ Բայց դրա հակառակ ազդեցության մեխանիզմը, նայա, երբ որ քո վրա այդպես բան են օգտագործում, այդպիսի խավիարի քաղաքականություն են օգտագործում, դու պիտի կարողանաս դրա դեմ ասես։ Ինչի՞ ձևերով, մեխանիզմները կա։ Եթե դու ճունես արտաքին գործերի կամ հետախուզություն կամ արտաքին գործերի խելքը գլխի նախարարություն, որը Հայաստանը չի ունեցել տարիներ, եւ հիմա որպես փոքրիկ նոր ծնված նախարարություն կամաց-կամաց մեծանում է, պարզապես մենք Ադրբեջանի դիմաց չենք դիմակայել ու շատ դժվար է հիմա դիմակայել։ Ու մենք դա ասում ենք, դա ազնիվ չի, ինչ որ մի հատ մակը թող մեր համար sense անի, ինի sense անի, բայց մենք մոռանում ենք, որ մակում ինչ որ հարցեր լուծելը մակը չի անում, մենք պետք է անենք։ Այն օրենքներով, որը դրված է, այն զենքերով, այն բաներով, օրինական զենքերով, որը մեզ դրված է։ Դա մի կողմ, դա պիսի ընդհանուր պատմությունը պատմում։ Իսկ եթե այն թեորիայով մենք առաջնորդենք, որ մակը որոշում է, ուրեմն բոլորը պետք է անեն, այո, մակը անատամ օրգանիզացիա է եւ ամեն ինչը տանում է նրան, որ մոտ ապագայում արդեն այդ ապագան եկել է։ ՄԱԿ-ը կամ նմանատիպ ինչ որ օրգանիզացիա, ու ՄԱԿ-ը դրանից առաջ լիգաների այդ խորհուրդն է եղել, հետո նորաբարեցի ՄԱԿ-ը, հիմա ուրիշ ՄԱԿ-ը, բայց նույն կառույցն է, կստանա լիարժեք մանդատ, որպեսզի ցանկացած մոլորակի վրա, ցանկացած երկրում, ցանկացած տեղ կարողանա ինչ որ հարցեր լուծի։ Այդ խավիարային քաղաքականությունը դեռ չի վերջանում։ Ուղղակի արդեն
Եթե ինչ-որ բան ասում ու ուրեմն էլ լինելու։ Շատերը վախենում են այդ սիտուացիայից, որովհետև մարդիկ կան գաղտնում են ավետարանի հետ, վերջի օրերի հետ, ինչ-որ միտեղ 6-6-6 կհելի ու ամեն հարցերը կլուծի, ոնց կասի, տենց կլինի և այլ են։ Մարդիկ կան, որ երկրներ կան, որ չեն պատրաստում իրենց սուվերենությունը տան, որ ինչ-որ կապույտի բուց, ինչ-որ մակ իրենց համար հարց լուծի, բայց ամեն ինչ դրան ատան։ Եվ շատ պատերազմներ, որոնք եղել են և լինում են, միտում է դայան, որ մակը ստանա ավելի շատ մանդատ, շատ ավելի ուժեղանա։ Հայաստանի փրկությունը հոգևոր առումով, մարդկանց հոգևոր առումով միասնականության մեջ է, պառակտումը քիչ լինի։ Իսկ աշխարհի մակարդակով Հայաստանի փրկությունը հենց իր ուժի մեջ է, իր էկոնոմիկայի մեջ է, իր կարևորության մեջ է։ Ես հիմա որ ասեցի, ինտերնետային կամպանիաների տարելացրել են Հայաստան, ու հզորանում է ինտերնետ ապագան դրա մեջ է, համացածնա։ Հզորացնում են այդ երկիրը, այդ Կովկասում այդ 3+3 այդ մեծ տարածաշրջանի կենտրոնը միջուկը Հայաստանն է։ Եթե ընդ դառնում է հզոր, եթե ընդ դառնում է կարևոր, ներսից իր ուժով սկսում է հսկել այդ 3+3 եւ նույնիսկ աշխարհի մակարդակով շատ բաներ։ Ես սպասում եմ, որ այս կոնֆլիկտից հետո, Ռուսաստան-Ուկրաինա կոնֆլիկտից հետո, որը Չինաստան-Ամերիկա կռվում են, մենք միշտ մոռանում ենք, ես խոսակցություններից միշտ լսում եմ Ամերիկա-Ռուսաստան, չկա Ամերիկա-Ռուսաստան, կա Չինա, Չինաստան-Ամերիկա, այդ արանքում կռվում են իրանք փոքրերին։ Այս փոքրերը դրա Ուկրաինա, Պարսկաստան, Ամերիկա, Իվանը, Ռուսաստան, Իվանը, Իվանը։ Երբ որ կոնֆլիկտը կվերջանա Ռուսաստանի հետ, եւ Ռուսաստանի հետ կվերջանա կոնֆլիկտը, որովհետեւ Ռուսաստանին ջախջախելու ոչ մեկ պլաններ չունի, ուղղակի փոխում են Ռուսաստանին, որպեսզի կարողանան պայքարել Չինաստանի դեմ։ Իսկ երբ որ դա տեղի ունեցավ, երկրորդ փուլուկ Չինաստանի հետ պատերազմի ժամանակ, արդեն այդ մակի այդ մեծացումը, ուժեղացումը մենք արդեն շոշափելի կտեսնենք ու կզգանք։ Բայց դրան մի փոքր ժամանակապես։ Առաջի փուլը Ռուսաստանի թուլացումն է եւ ղեկավարության փոխումը։ Եթե Սովետը Ռուսաստանի ամենահզորագույն դարաշրջանն էր, դա իսկապես էպես էր, առանց որևէ կրակոցի փլուզեցին Սովետը։ Նախատեսել էին փլուզել 20 տարում, ավելի կարճ տևեց, ու սա շատ ավելի կարճ տևելու, որովհետեւ Պուտինյան Ռուսաստանը 2007 թվականից ի վեր ոչ մի կառուցողական բան չի արել, միայն եւ միայն թալանել են երկիրը։ Հասեն ջան, ավելացնելու բան ունես, թե անցնենք երկրորդ թեմային։ Հա, Մերի ջան, ես կուզեմ նախ առաջինը Խավիարային դիվանագիտության քաղաքականության հետ կապված մի քանի նախադասություն ասեմ։ Իրականում դա եղել է, միշտ եղել է, հիմա էլ կա, ու դա պայմանավորված չի միայն Ադրբեջան, Եվրոմիություն, Ադրբեջան, Հայաստան, Եվրոմիություն, Ռուսաստան այդ խնդիրներով պայմանավորված։ Ընդհանուր աշխարհում այդ խնդիրը կոռուպցիան, միջազգային կոռուպցիան նույնպես կա, պես չի որ միայն տեղային մակարդակով է, էլի։ Ես ստեղ մի շատ կարևոր միտք եմ ուզում ասեմ, ու լավատեսությամբ լծված։ Ես կարծում եմ, նաև Փաշինյանը պայքարում է ու ունի հաջողություններ Եվրոմիությունում համակարգային կոռուպցիայի դեմ։ Այսինքն, Փաշինյանի դիվանագիտական քաղաքականության շնորհիվ Եվրոմիությունում Ադրբեջանի կոռուպցիոն լծակները չեզոքացրելա կամ հասցրելա նվազագույնի Եվրոմիության հետ պարզ, շիտակ, մաքուր, ազնիվ դիվանագիտություն վարելով, որովհետև իրոք իրականում դա շատ կարևոր կոմպոնենտ է, ու սրա արդյունքները մենք իրականում տեսնում ենք այսօր, ու այսօր Եվրոմիության այն պատգամավորները կամ ազդեցության այն գոտիները, որոնք որ ի վնաս Հայաստանի, Ադրբեջանի կողմից միշտ օգտվելով այդ խավիարներից ու նավթից եկած եկամուտներից, այլևս անզոր են, ուժ չունեն Հայաստանի նկատմամբ դավեր հյուսել ու այսպես դավադրություններ կազմակերպել Ադրբեջանի հետ միասին։ Ինչ խոսքը վերաբերում է այդ վինի այն մտքին, որ Ռուսաստան այնքան էլ մեծ պետություն չէ, այստեղ Չինաստանի հետ խաղ է, միանշանակ է, որ Չինաստանը Ամերիկայի համար ապագայում ու նաև ներկայում կա արդեն բավականին շատ խնդիրներ տնտեսական առումով, ինչպես նաև բազմաթիվ այլ հանգամանքներով պայմանավորված, թե մեկ մրցակիցն է Չինաստանը ԱՄՆ-ի, բայց եթե մենք պետք է Ռուսաստանին թերագնահատենք ու Ռուսաստանին դուրս մղենք երկիր մոլորակի գերտերությունների շարքից, որը որ ինքը համարվել է երկրորդը կամ առաջինը կամ երրորդը տարբեր ժամանակաշրջաններում տարբեր գնահատականներ, ես այդ կարծիքին չեմ, որովհետև Ռուսաստանը թիվ 1 պետությունն է աշխարհում, որ ես չգիտեմ դրանք աշխատում են, ու կարող տարբեր ենթադրություններ անենք եւ այլ եւ այլը, առաջինն է աշխարհում, որ ունի թվով ամենաշատ ատոմնի բայգալովկեքը, ու ես չգիտեմ եթե աշխատում է, դա խնամվել է, պահպանվել է, թե չէ, բայց փաստացի հայտարարությունը պաշտոնապես հայտարարությունները այդ ձևա։ Դրա համար ամեն դեպքում Ռուսաստանին թերագնահատել պետք չի։ Ռուսաստանը ինչքան էլ որ մաշված է, զենք չունի, զորք չունի, տնտեսապես թուլացած է, գտնվում է շատ ծանր վիճակում, բլոկադային մեջ է, արտաքին կապը խնդիրներ, արտաքին հետ կապը պայմանավորված խնդիրներ ունի, իր ընդերքը, իր ունեցածը ռեալիզացնելու միջազգային շուկաներում խնդիրներ ունի, այնուամենայնիվ Ռուսաստանին թերագնահատել պետք չի, շատ վտանգավոր պետություն է իրանց իշխանության գլխավորությամբ, Պուտինի գլխավորությամբ, հանդինս Պուտինին։
ու ես չեմ դերագնահատում Ռուսաստանին։ Ռուսաստանը ամեն վարկյան հիմա ամեն ինչի պատրաստ պետություն է, ուզինը այդ կարգավիճակում։ Այսքան մեր Ախնդրեմ, ճիշտ ես, ու վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ է տիրապետում հենց այդ փաստին, որ Ռուսաստանը ինչքան էլ մաշված լինի, ինչքան էլ անզոր լինի աշխարհի համար, Հայաստանի համար հաստատ անզոր չի լինի, այսինքն կհերիքի ռեսուրսը, որպեսզի մեր երկիրը բարի տա, ամենայն դեպքում վնասի, էլի, բայց մի բան պետք է հասկանանք, որ եթե անգամ մենք ՕԹԿԲ-ից դուրս գանք, եթե անգամ մեր պայմանագրերը խզվեն բազայի առումով, հա, ռուսական բազայի առումով, դա այնքան ճշգրիտ պետք է արվի, որովհետև գիտես, այսպեսի մի բան կասեմ, այսօր ցար ես, վաղը ստրուկ ես, վաղը երեք ստրուկ էր, այսօր ցար ես, այսինքն տարածաշրջանում միշտ էլ փոփոխություններ լինելու են, կարող է հիմա չլինի, 10 տարի հետո լինի, կամ էլ Ռուսաստանը շատ փոլանա բազանել հանի, մի 30 տարի հետո ինձ հզորանա ու ինձ տարածաշրջանը նորից գրավի, յուրաքանչյուր դեպքում մեր քայլերը պետք է լինեն ճիշտ ու Փաշինյանին հալալա, շնորհակալ եմ իրան, որ ինքը շատ ճիշտ ճշգրիտ քաղաքականություն ավարում, ոչ մեկի չի ասում մաշկիտ վերևը ում կա, կամ ոչ մեկի շանը չի ասում բրիս ստեղից, ինքը շատ ճիշտ ճիշտ է իրան պահում։ Համենայն դեպը, ինչքան էլ ռուսը մեր նկատմամբ սխալներ թույլ տա կամ դավաճանական կարելի ասել բառից բուն իմաստով քայլեր անի, լրտեսություններ թույլ տա իր ալիքներով եւ այլն, Հայաստանը իրան այնպես ապահում, որ վրեն մի հատ կեղ չբռնեն, Հայաստանը իրան այնպես ապահում, որպեսի հետագայում խոսելու տեղը ինքը ունենա, ոչ թե ռուսը, իրանք կարան ելնեն իրանց երկրներով ցենտ բրթցնեն, կապիկություններ անեն, բայց որ երկու ղեկավար այսպես հանդիպում են, Հոյենի գիտի, որ սխալ է, Հոյենի գիտի, որ ինքը չի կանել Հայաստանի կողքը, Հոյենի գիտի, որ ինքը պատերազմի ժամանակ լքեց, դավաճանեց, քուրը տվեց, ո՞ գիտի, այսինքն երկու ղեկավար, որ նստեն իրար դեմ խոսեն, հաստատ չի նստել Մարիա Զախարովի նման խոսի կամ էլ Սալավյովի նման գոր գրա, հետույքը պատրի առաջի ալիքում։ Դրա համար մեր ղեկավարը իրան էպես ապահով, որ վաղը հանդիպելուց շատ հպարտ ուղի մատկերին նայի ու ասի, ես ամեն ինչ արեցի, որպեսի դու մնաս իմ երկրում, որպեսի դու լինես իմ երկրի բարեկամը, բայց դու մինչև վերջ ոտդ գազից չհանեցիր, տրորելով գնացիր։ Այսինքն մեր երկրի ղեկավարի քաղաքականությունը ոչ միայն բազմավեկտորային է, այլ հերու նայող է, այսինքն հետագայում եթե հանկարծ այնպես ստացվի, որ ռուսը հասնի իր նպատակին ու մաքի գրասենյակում նստի, այդ 5 հոգուց ասել այդ վինի, այդ 5 հոգուց մեկը նորից վերադառնա սեղանի շուրջ, դա կնշանակի, որ ինքը հաղթեց, եթե վերադառնա։ Ուստի այդ դեպքում ինքը իրոք չի ունենա ոչ մի լեգիտիմ հնարավորություն Հայաստանին մեղադրելու, որտեղ մեր երկրի ղեկավարը շատ ճիշտ քաղաքականություն է վարել, ասեմ ավելին, շատ վստահելի գործընկերի պես է իրան պահում։ Այսինքն աշխարհին ցույց է տալիս, որ տեսեք, այսքան էլ արեց իմ դեմ, բայց ես իր դեմ ոչ մի բան չեմ անում, որտեղ վստահելի ես ղեկավար եմ, Հայաստանին կարելի է վստահել։ Լիարժեք իրավական պետության օրինակա ծառայում, թե Եվրոպայում, թե ամբողջ աշխարհում։ Բայց Մերի ջան, եթե թույլ կտաս, այդ մասով մի լրացում, Փաշինյանի ճիշտ դիվանագիտական քաղաքականության մասն եմ ուզում երկու մեկնաբանություն անել։ Անընդհատ Ռուսաստանը անընդհատ Հայաստանի սադրում է, պրովոկացիա է անում, որպեսզի որևէ քայլ, որը որ կվնասի ու իրանց վերանը լեզու կդնի, այդ քայլը անի Հայաստանը առաջինը, ոչ թե Ռուսաստանը։ Ու հիմա Հայաստանի ներողություն Նիկոլ Փաշինյանի կողմից վարվող քաղաքականությունը այն մասին, թե ինչու Հայաստանը դուրս չի գալիս ՕԹԿԲ-ից, ՀԱՊԿ-ից, Եվրանեստից եւ այլ եւ այլ, ես այդ հարցին կպատասխանեի հետեւյալ կերպ. որովհետեւ նպատակահարմար չէ։ Որովհետեւ նպատակահարմար չէ, մենք դրանով լեզու են դնելու Ռուսաստանի բերանը, որովհետեւ դրանով մենք Հայաստանը այն խնդիրները, որ կարողանում է լուծի, որը որ կարա խոչընդոտ հանդիսանա Ռուսաստանը, եթե մենք դուրս գայինք, Ռուսաստանը չի կարողանում խոչընդոտ հանդիսանա Հայաստանին, քանի որ Հայաստանի այսպիսի քաղաքականության շնորհիվ զսպվածությունը տեղի ունենում Ռուսաստանի մոտ։ Այսինքն Հայաստանի նկատմամբ եւ նույնն է, ինքը ուզի թե չուզի, քանի որ ունի նման կարգավիճակ, ու ինքն էլ առաջինը քալ չի անում, որովհետեւ Հայաստանի բերանը լեզու կդնի, միանշանակ առաջանում է աշխատում արդեն զսպման գործոնը։ Ու Հայաստանը փայլուն օգտագործում է Ռուսաստանին դարձրել հետեւյալ կարգավիճակում։ Ասեն, երբ որ դա ցենց օրինակ բերեմ, որևէ ընտանիքում հյուրեր են մենում, հյուրերի շարքում լինում են ցանկալի եւ ոչ ցանկալի հյուրեր։ Բնականաբար տանտերերը ցանկալի հյուրերի հետ շփվում են, ջերմ զրուցում են, ժպտում են, հյուրասիրում են, իսկ ոչ ցանկալի հյուրերի հետ վարվում են իմիջայլոց ձևով։ Հիմա Ռուսաստանը Հայաստանում հայտնվել է ոչ ցանկալի հյուրի կարգավիճակում, իսկ Եվրոմիությունն ու Ամերիկան Հայաստանում հայտնվել են ցանկալի հյուրի կարգավիճակում, ինչը ողջունելի է ու ըմբռնելի լիարժեք ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ու ես ցանկանում եմ, որ այդ քաղաքական կուրսը նույն ձև ոնց որ հիմա արվում է, նույն ձև շարունակվի։ Այդքան մեր ջան։ Մերսի։ Գիտես, յուրաքանչյուր դեպքում էլ չենք մոռանում, որ այդ ազգերը երկար տարիներ իրար հետ ունեցել են սերտ հարաբերություններ, հա, ու այստեղ ամենա
շատ կարևոր հարցն է, որը ինձ ուզում է, որի համար ես կարկաս բարձրացնեցի, որ ռուս ազգը պետք է լսի ինչ որ մի ռուսախոս բլոգերի, որը ասենց կծամի կդնի իրան վերանը, որովհետև մենք ուզենք թե չուզենք այդ ազգի հետ շփում ենք, ուզենք թե չուզենք մենք նորից ենք կրկնում, մենք չենք կարա տարածաշրջանից տեղափոխվենք, հա, ուստի պետք է որ այդ գործոնը լինի, որպեսզի այդ ազգն էլ հասկանա, թե ինչի է այսպես, որովհետև մարդիկ կան շատ լավ են հասկանում ինչա կատարվում ու կասկածում են, որ իրանց պետությունն է մեղավոր, որովհետև չի կարա լինի один բյոտ վրոժու, второй բյոտ վրոժու, третий բյոտ может дело вроже, իրանք էպես են մտածում, բայց մեծամասնությունը հալիքների այդ ռոպագանդայի տակ քնած, ասում են, ահա Հայաստանն է դավաճանը, ես չեմ ուզում, որ ռուս ազգը մտածի, որ Հայաստանը դավաճանել է, հակառակը թող պարզ տեսնի, որ ինչքան սխալ արեց, ինչքան դավաճանական քայլեր արեց, ինչքան չտեսնելու տվեց, հա, բուրը տվեց, տեղեկություններ տվեց, զենքերը չկրակեց, եւ այլն, այսինքն այդ մանրամասնորեն ինչ որ մի մարդ դնի բազատրի ռուսերը, որպեսզի ռուս ազգը տեղյակ լինի, որ հասկանա, որ հարցը է Հայաստանը չի մեղավորը, Հայաստանը չի, որովհետեւ այդքան ժամանակ, որ իրանց երկրի ղեկավարը դուս եկավ Արցախից, ամբողջ աշխարհը ընդունում է Արցախը որպես Ադրբեջանի տարածքներ, երբեք Հայաստանի Հանրապետությունը դուրս չի եկել, ոչ մի ղեկավար չի ասել, որ գիտեք, Կրիմը դա Ուկրաինա է, երբեք, ու միշտ ամեն հարցում միշտ ձեռը բարձրացրել Մակի գրասենյակում կլինի, որտեղ կլինի միշտ քվյարկելա Եվրասիա անդեմ սեփական շահերի, հանուն Ռուսաստանի շահերի, բայց երբ Ռուսաստանի չհելադրի, հանուն Հայաստանի շահերի ոչ մի քայլ չարեց, ուսապետա բարձրացայինվի ռուսերեն, որպեսի ռուս ազգը, ռուսախոց ազգը հասկանա, ու այստեղ կապ չունի ամերիկացիներ են եկել Հայաստան, են եկել Ղազախստանում, քիչ ամերիկացիներ կա, քիչ ամերիկյան բիզնեսներ կան Ղազախստանում, որով ինքը ապահովել է հենց իր երկրի պետության անվտանգությունը, բան չի Ղազախստանի մասին ոչ մեկ չի խոսում, դե որովհետև Հայաստանը պետք չի ներկայացնի Ռուսաստանի, որովհետև ներկայացնի Ռուսաստանի շահերը Բաքվում են, ու ինքը դավաճանելով Հայաստանի ուզում է Հայաստանի վրա դես ամբողջ մեղքը, դես ամբողջ բեռը, իսկ մեր անասունները այդ կուտը լավ տարում են առաջ, ռուսից ռուս են, ռուս ազգից ռուս են, Կրեմլից շատ են սիրում Ռուսաստանը, Կրեմլից է, ու այս բոլոր թեզերը մեր երկրի մեջ տանում են առաջ, ու ես դարմանում եմ մեր օրինապահ մարմինները, ուժայինները, ուր են նայում Թևանյանը խի է հանգիստ ֆրփրում Հայաստանի Հանրապետության մեջ, էս ծայրահեղ վտանգավոր ժամանակահատվածը, երբ որ դու անասուն գնում ես ուրիշ պետություն, դուրս ես գալիս առաջին ալիքով ու քո պետության ղեկավարին համատում ես, այն երկու պետության ղեկավարների հետ, որի վրա Ռուսաստանը հարձակվել է, դու ասում ես մեզ պապայա պետք, որ կա մեր երկրի վրա, եկեք պատերազմով մեր երկրի վրա, սա ուղիղ հայտարարություն էր, որը արեց Թևանյանը, ես ուզեցա իմանալ, երբ է այդ քոնթին գալիս մեր երկրի, որ գնամ այրոպորտ իրան դիմավորեմ, ու դու գիտես ես ոնց էի ուզում դիմավորեի Արսեն ջան, այն էլ իմացա, որ մի 10 օր առաջ եկի, այսինքն էդի վաղուցված զապիսը, քանի որ մենք ես թեմայով ենք խոսում, ես չշեղվեմ ես թեմայից, երկրորդ թեման կթողեմ հետո, ես առանձին կանեմ Պարեկի թեման, երևի բաղներ կանեմ մենակս, եկեք ես թեման շարունակենք, ինչ շատ անհանգստացնում, որ մեր երկրի մեջ այդ գործակալները հանգիստ փրփրում են, ու Նիկոլ Փաշինյանն էլ դրանով անհանգստացած, ու այո Արսեն ջան, դու շատ ճիշտ ես, երբ որ ասեցիր, որ շտատերի պորտֆելները, որ վերցրել նստել են, հողը կորցրել են Պաշտոնյաները, որ չեն կարում հասկանան, որ եթե իրանք այս գործողությունները չանեն, եթե Սայլանդակներին չհավաքեն, իրանք վաղ է պաշտոններ չեն ունենալու, ում են սպասում, իրանք սպասում են, որ երկրի ղեկավարը գա հրամաններ տա ու բռնեն ու չբռնեն, դա երբեք չի լինի, բայց եթե իրանք չգործեն ու Նիկոլ Փաշինյանը հանկարծ իրանք գործերի չանի, ռատ չանի, արդեն Նիկոլ Փաշինյանին են մեղադրելու, ինչու, որովհետև սա այնպիսի բաներ է, որ հնարավոր չի, որ Նիկոլ Փաշինյանը տեղյակ չլինի, այո դու ճիշտ ես, շատ բաներ իր ծանրաբեռնության պատճառով ինքը տեղյակ չի, այո էդի իրոք էպես է, բայց եթե Նիկոլ Փաշինյանը հիմա այս ուժայինների պահով, դատարանների պահով, քրտակաների պահով, եթե այս հարցերը չդնի իր տեղը, մեր երկրում արդարությունը չհաստատվի, ես արդեն մեղադրելու եմ Նիկոլ Փաշինյանին, որ այս կադրերի քաղաքականությունը մեր երկիրը տանում է եսի մոտ, որովհետև դու ուժային ես, դու ունես օրենքը, ու չես կիրառում, ինչի՞ հարց ածակում, ինչու, եթե երկրի ղեկավարը ստորագրում է մի փաստաթուղթ, որը ասում է նրա մասին, որ ՌԴ-ի ղեկավարը, եթե հայտնվի Հայաստանի Հանրապետության տարածքում ձերբակալվելու է, ուրեմն այս տակաշորերը, որ ֆրֆրում են Հայաստանում, ոչինչ են Ռուսաստանի ղեկավարի դեմ, եթե Նիկոլ Փաշինյանը նման փաստաթուղթ ավերացնում ստորագրում, Հայաստանի Հանրապետությունը, ազգային ժողովը նման փաստաթուղթ արձնում, այդ ինչ որ մի բան ասում ա, ճիշտ ա, որ հանուն մեր պետության շահերի մենք գնում ենք դրա, ոնտեղ մենակ Հայաստանի Հանրապետության շահերը չեն, մենք իհարկե դիտակցում ենք, որ դրա մեջ մտնում ա նաև Պուտինի ձերբակալումը, ճիշտ ա, բայց եթե Փաշինյանը նման փաստաթուղթ ա ստորագրում, ես չհասկացա, այդ ուժայինները խի՞ ձգում ես փալասների ձերբակալումները, ինչի՞ ձգում,
Այսինքն հարցեր կա, որ ինձ արդեն շատ-շատ ահուզում։ Ու այս դանդաղ չերեպախի դվիժենիքը, որ անում են այս ուժայինները, ինչ շատ անի արթացնում։ Իրոք շատ դանդաղ են գործում, թերի են գործում, ու շատ թույլ են գործում։ Այն ամեն ինչը, որ իրանք ունեն իրանք ձերը, իրանք հիմա 70%-ը սրանց պետք է հավքած լինի։ Կա այդ հիմքերը, բայց չգիտես ինչ են գործում։ Ինչու՞։ Դրա համար եթե դու գտնաս, պատասխանեմ ես ինձ։ Հա, դրա համար Նիկոլ Փաշինյանը գնացել ու դերում որ այդ մարդն է հաստանում, ի՞նչ խաբար ախմելություն է այդ գործը կանոն։ Հա, հակակոռուպցիոն կոմիտեյում մեկ տարվա առիթով հանդիպում եղա, վարչապետը հանդիպեց հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների հետ, ու նույնպես ինքը մտահոգություններ հայտնեց եւ ասաց, որ դա բավականին խնդիր է ու սա պետք է օր առաջ այս խնդիրը կարգավորվի։ Մերի ջան, իրականում 2018 թվականից սկսած այդ խնդիրը կա։ Մենք ականատեսն ենք եղել բազմաթիվ հալանչիների, որ ուժային կառույցների, ու ենթադրում եմ այդպես, ուժային կառույցների անմիջական, այսպես թույլտվության կազմակերպման կամ մասնակցության թալան բավականին մեծ թվով թալանչներ Հայաստանից փախան ու հիմա գտնվում են միջազգային ռոզիսկի մեջ ու ոչ մի ձև այդ թալանչներին չեն կարող Հայաստանին վերադարձնել ու ես կասեի որ կարևոր խնդիրներ բացահայտելու մասով այդ մարտիկ շատ մեծ նշանակություն ունեն որոնք որ փախել են Միքայել Հարությունյանը Գևորգ Կոստանյանը ու կան իրականում այդ մարտիկ բազմաթիվ քննիչներ դատախազներ եւ այլ որոնք որ անմիջապես կապ ունեն, տեղեկացված են, մասնակցություն են ունեցել, թե մարտի 1-ի դեպքերի հետ կապված, թե հոկտեմբերի 27-ի հետ կապված, թե բազմաթիվ այլ սպանությունների ու թալանների հետ կապված։ Իրականում այդ խնդիրը կա, ու ասեմ ավելին, եթե ասում ես, արդեն հետո կմեղադրեմ, եթե ձեր բանը շարունակություն է ձեր։ Ներ ջան, ժողովուրդը արդեն մեղադրում է։ Ժողովրդի հետ հանդիպում ենք, ժողովուրդը բազմաթիվ մարտիկ մոտենում են, մեր աջակիցներ, իշխանության աջակցողներ, ասում են, մենակ այդ խնդիրն է, որ մեզ անհանգստացնում է, ու մենք չենք հասկանում ինչա տեղի ունեն։ Ոստիկանությունը վարչապետի անմիջապես ենթակայության տակ, ոչ թե ազգային ժողովի հետ կապ ունեցող եւ այլ։ Անմիջապես զեկուցում են վարչապետին։ Ազգային անվտանգության ծառայությունը անմիջապես զեկուցում է ու ծառայում է անմիջապես որպես գլխավոր հրամանատար վարչապետին։ Հակակոռուպցիոն կոմիտեն նույնը, քննչական կոմիտեն նույնը, միայն այնտեղ դատախազությունը, հա, բան չի, առանձին է, որը որ ազգային ժողովն է ընտրում։ Մնացածը նշանակում է վարչապետը։ Հիմա Մերի ջան, խնդիրը առաջանում։ Այս խնդիրը թալանչիներն ու հանցագործները, որը որ հայ ժողովրդի մաշկի վրա է ապրել, այդ ընտրակեղծարանները, այդ զավոտ ծախողները, այս հիմնարկները, պետական կառույցները Ռուսաստանին գույք պարկի դիմաց նվիրողները, այդ փաստերը այնքան ակնառու է, որ որևէ լրացուցիչ հիմքի անհրաժեշտություն չկա։ Բայց այդ մարդիկ ազատության մեջ են գույլապ են ելնում Հայաստանում, ասեմ ավելին, իրենց բիզնեսները ավելի մեծացնում են։ Ու այսօր սուբվենցիոն ծրագրերով իրականացված շինարական աշխատանքների մեծ մասը այդ մարդկանց շինարական կազմակերպություններն է իրականացնում։ Այդ մարդկանց շինարական ու ասեմ, շատերը սաբոտաժ են անում շինարական աշխատանքները ձգձգելով։ Իրանք ուղղվում են փողի խնդիր չունեն։ Իրանք ամեն ինչ անում են, որ ժողովրդին տրամադրեն իշխանության դեմ։ Բա այդ ուժային կառույցները այդքանը չեն տենում։ Ասեմ, բոլոր կառույցների մեծ սաբոտաժի երևույթը դրսևորումները դեռևս կա։ Ու բավականին մեծ ցավալներով անես չի որ քիչա։ Նույնը կա նաև դատական համակարգում։ Բոլոր համակարգերում գույցուն ունի դա։ Ու ուժայինները շատ ճիշտ հարցադրում արեցի ու շատ ճիշտ համեմատություն անցկացրեցի։ Եթե Հայաստանը ընդունում է Հռոմի ստատուտը, որը նախատեսում է, որ Ռուսաստանի նախագահի Վլադիմիր Պուտինին Հայաստանը պետք է ձերբակալի ու կալանավորի փոխանցի միջազգային քրեական դատարանի, այդ դեպքում բաս իրա ճուտիկները, իրա թուլեկը Հայաստանում, այդ ի՞նչ մեծ արտոնություններ ունեն Հայաստանի ուժայինների ուժային կառույցների մոտ, որ որևէ դեպքում իրավական գնահատականի չեն արժանանում ու չեն պատժվում։ Այ այդ մի համար խնդիր է, ես այստեղ խնդիրը հետևյալ կերպ եմ տեսնում, լուծումներ հնարավոր է, ասեմ ոնց։ Ես խնդիրը տեսնում եմ, որ այդ սաբոտաժնիկները ու թալանչիները կապ են հաստատել նոր իշխանության եկած որոշակի անգլուխ հայվանների հետ, որ երբեք չեն տեսել պատից կախ, հիմա տեսել են ճակատից կախ, երբեք կալոդով փող տեսած չկան, հիմա տեսել են։ Սրանք այդ հարաբերություններ են ստեղծել, սրանք էլ անմիջապես վերևում սենց բան է, լոբինգ են անում, պրոմոշն են անում վարչապետի թիմի մոտ, վարչապետի մոտ, դե էսի մեր նայսին են ցայինին են ցա, ու որոշումներում կարևոր դերակատարություն ունեն այդ մարդիկ։ Ես կարծում եմ հիմա, որ ասած ձուկը գլխից պետքա բռնվի, ես կարծում եմ վարչապետը ձուկը գլխից պետքա բռնվի, ես վստահ եմ վարչապետը այդ ընդհանուր պրոցեսի մեջ չկա, որովհետև ինքը հանրայնորեն այդ ամեն ինչի մասին հակակոռուպցիոն կոմիտեյում հանդիպման ժամանակ մտահոգությունները հայտնել, ես նայի կասեի նայի շատ կոշ արձագանքեց այդ ամեն ինչին։ Ու կարծես թե ժամանակ տվեց իբրև, սենց էլի հասկացրեց, որ նայեք, հա, եթե չէ, ուրեմն կփոխի ամեն ինչ։ Ես կարծում եմ, այո, կադրային քաղաքականությունը պետք է վերանայվի։ Պատգամավորների մակարդակով, նախարարների մակարդակով, վարչության պետերի մակարդակով, ուտենց։ Եթե
չեղավ ու հետո իշնի ուժային կառույցներ։ Նորը տեից հետո իշնի ուժային կառույցներ մաքրելով բլավնի մասին։ Ասեն ջան, երբ որ մեր ժողովուրդը միշտ այդ պրետենզիա դնում էր sense մեր դեմը, ինչի ասենց, մենք բացատրում էինք որ քաղաքական ինչ որ sense երևույթներ կա, պետք է զգուշ լինենք եւ այլն ու հիմա իմո դրամար այդ հարցը ցակել, եթե Պուտին ծածային, մենք ստորագրում ենք որ պատրաստ ենք ձերբակալել, ու դի փակ չէ՞լի որ ինքը գալու է այս պետություն, հարցը դա չի։ Բայց ո՞վ դարաք, որ ձեր նմաններին պետք է թողեք սա փալասիս նման փրփրակ, ինչ ասես, բլթսնեք, ինչ ասես, խոսեք, գնալը մի բան է, տարբեր երկրները, լեզուները երկարացնեք, մեկը նայում է հայլում է Իրան ասում է Մռազիա Փաշինյանը, մեկը մյուսը նայում է հայլում է ինքը Իրան ասում է Դավագյանը Փաշինյանը, ինչ ուզում ասում են ու դու տականք լինելով պատգամավոր է ցուցակցության անդորում անդիմություն, ազգային ժողովի անդիմության պատգամավոր լինելով հանդերձ դու գնում ես այլ պետություն ու դու նման բան ես ցանում, դու բարիս բունի մաստով նման օրենք կա, դու իրավունք ունես ընդհանրապես Հայաստանի Հանրապետության արևը տեսնես ուղի ձևով, դու պետք է տեսնես մենակ ճաղերից ենք ու որտեվսի ուղի դավաճանություն է գնել եք էլի, բայց նայ ամեն անգամ մենք ժողովրդին հանգստացրել ենք որ սենց հա ժողովուրդ ջան, նենց հա պետք է համբերենք էսեն, օքեյ Մերի ջան, ախր դեր չի կարա շարունակել, ես էլ ասում երեխեք ջան, համակարգը ներսից փտած է, պետք է այդ ամեն ինչը փոխվի, պետք է որպեսի ժողովրդի մենտալիտետն էլ փոխվի, որ այդ աշխատողը հասկանա, որ ինքը այդ աշխատավարձի հույսին է մնալու, ինքը իրավունք ունի քեզնից քերի։ Սովետի ես վերադառնում եմ թեմային երկրորդ որը որը ուզում եի խոսել։ Բարսեն ջան, եք պարեք հասկացողությունը նոր չեք ստեղծել։ Բայց մի հատ հարց ածակում իմ մոտ։ Այդ մարդ չկա, մենակ այդ անգրագետներին պետք է դնեի, հա՞։ Եթե կներես էլի ղեկավարը հաստատուկ տա քեզ տալիս ու իր գլածը հակա այսինքն օրենքին հակառակ, այդ ի՞նչ նշանակում, կասեսին։ Այդպես ասեմ, ինձ հետաքրում է Վահե Ղազարյանը դիտակցում է տեղյակը, ինչ ընդեղ պետեր ունի, ում ա դրել օրենքից տեղյակեր թե ոչ, այսինքն թուղթ են ուղարկում, հարցում ես անում, թուղթ են քեզ տալի, որը հակա օրինական է պետի կողմից, այդ ի՞նչ հասկանա։ Միանշանակ Մերի ջան, ես տեղյակ եմ, որ փաստում ես քեզ մոտ, որ նման հայտարարություն, նման միտք ես ասում։ Միանշանակ ես քեզ այդ համամիտ եմ, Մերի ջան։ Կա խնդիր, իրականում կա խնդիր։ Դե եթե պետք է այդ ձև ասենք, ես էլ հետեւյալ փաստը կասեմ։ Օրինակ ապակիների մկեցման մասով, շերտի մասով, վերել են եվրա այդ եվրասիական բանի այդ ընդհանուր բանն են ասում էլի, հոդվածը ու ասում են, որ պետք է Հայաստանում կիրառվի։ Օքեյ, պետք է կիրառվի։ Համամիտ ենք, պետք է կիրառվի, ունենք նման համաձայնագիր իրար հետ եւ այլ եւ այլն։ Բայց եղբայր, եթե Հայաստանի Հանրապետության վարչական օրենսգրքում դու նման հոդված չունես կառավարության կողմից որոշված։ Ժողովուրդ ջան, եթերը անջատվել էր, բայց շատ տարօրինակ դեպք է այս անգամ, եթերը անջատվելա ձեր մոտ, բայց մենք երեքով իրար տեսնում էինք, լսում էինք, խոսում էինք, շարունակում էինք եթերը։ I kiss bonds դեն ասել, I kiss կինո։ Ես էսա հասկանամ, ինչև որտեղ եք լսել։ Էսի տարօրինակ դեպք էր, ժողովուրդ ջան։ Արսենը ստեղա, չէ՞։ Արսենին միասին։ Ահա, Արսեն ջան, հեսա որ միանաս, ուրեմն ես հենց նոր նայեցի այն պահը, որ դու ասում ես իղբար, եթե վարչական օրենսգրքում չկա նման հոդված, այդտեղից անջատվել ակազվեցը։ Հասկացա՞ր, որտեղից անջատվել։ Ուրեմն, ես չգիտեմ ով աշատ sense բարվել, որ մենք այս թեման բարձրացնում ենք, բայց մենք այս թեման բարձրացնելու ենք։ Մենք 15 րոպե անդեղ խոսում ենք ու տեղյակ չենք, որ ակազվեցը անջատվել է։ Ոչինչ, մենք նորից կկրկնենք այս հատվածը։ Ուրեմն սկսենք։ Դու այդ վարչական օրենքի մասին էիր խոսում, որ չկա նման օրենք, ես էլ ասում եմ Արսեն ջան, հարցը նայա, որ այդ սարքավորման բնութագիրը չկա պետության կողմից սահմանված, թե ինչ սարքավորում պետք է լինի, ո՞նց պետք է ստուգեն, որպեսի օրենքով արդեն դրվի տենդեր եւ այդ սարքավորումը գնվի, հասկանում ես, որտեղ երկու սարքավորում կա, երկկողմանի ստուգում եւ միակողմանի ստուգում։ Մեր երկիր վերելն է երկկողմանի ստուգող սարքավորումը, որտեղ որը նորից եմ կրկնում, պետության կողմից այդ բնութագիրը չկա, այսինքն դուսագանդիս անօրեն է այդ սարքավորումը օգտագործում ժողովրդին ստուգում այդ ապակիները, իսկ այն սարքավորումը, որ թանկա, նա միակողմանի ստուգում, հասկացա՞ր, երկկողմանի սարքավորումը որպեսի ստուգեն, պետքա որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի համագործակցի բարեկի հետ, այսինքն դուրը բացի թույլ տա որ երկկողմանի դնես ստուգեն, քաղաքացին իրավունք ունի չհամագործակցի, դա իր իրավունքն է,
Ինքը օրենք չի խախտում, ինքը կարա դուրը փակի, փուրտը սխմի, ասի գնա ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես ստուգի։ Ու ինչ են անում իրանք։ Իրանք քաշ շուկ են ստեղծում, պրովոկացիաներ են անում, հետո օլորում են մարդու թևերը ու տանում են։ Հասկանում ես, որ տակից դուրս գան։ Իսկ մեքենան գրուզիտ են անում այդ բանի վրա, անոն ինչա։ Էվակուատոր։ Էվակուատորի վրա ու տանում են ու դրա համար պահանջում են 20000 ռուբլի, որը իրավունքը չունեն։ Այսինքն 5000-ը դա պետական տուգանքն է, դի հասկացան։ 15000-ը տալիս են մասնավոր ՍՊ-ի։ Օ՜, այդ ՍՊ-ն։ Կարանք մտածեն, որ ինչ-որ մեկի բարեկամն է, կարանք։ Այդ ՍՊ-ին իրանք ամեն մի մեքենայի համար տալիս են 15000 դրամ։ Ու դնենք հաշվեն։ Ես չգիտեմ, ժողովուրդ հետ հատվածը լսես թե չէ, դնենք հաշվեն։ Օրը հեչի պես 10 մեքենա տանում են, ճիշտ է, այսինքն մինիմումն եմ ես ասում։ Այն միզրնի հատվածն եմ ասում։ 10 մեքենան դա օրը 150000 դրամ։ Մեկ ամսվա մեջ 4.5 միլիոն։ Մեկ տարվա մեջ 54 միլիոն։ Այս 3 տարվա մեջ, ասենք որ տանում են 162 միլիոն։ Ո՞ր է գնում այդ փողերը։ Կարող եմ ես մտածել, որ Պարիկի ղեկավարությունը, ՆԳՆ-ը, որոնք այս հարցը հաշվի չեն առնում, կամ հատ չեն հետաքրքրվում, կամ հատ մեքենա չեն գնում պետական, որ պետական մեքենան դա տանի, հա՞։ Ես կարող եմ մտածել որպես քաղաքացի հասարակ, որ ինչ որ մեկը այդտեղ ինչ որ օգուտ ունի։ Կարող եմ մտածել, թե ոչ։ Իհարկե։ Կամ ի՞նչ նշանակում, որ Պարիկի աշխատողները կարող են ունենալ ընդհանրապես միջնակարգ դպրոցի կրթություն։ Պարիկը դա օրենք ներկայացնող անձ է, պաշտոն է։ Ինքը պետք է օրենք ներկայացնի։ Միջնակարգ դպրոցի կրթություն ունեցողը ոնց կարա լինի Պարիկ։ Տարի ու կես է հետի պես դեմը ժամանակ են ունեցել, ում են կրթել։ Պարիկը պետք է լինի իրավաբանի, ամեն դեպքում վարչական օրենսգիրքը պետք է անգիր իմանա։ Իսկ եթե Պարիկը քեզ ասում հələ բաց դուրդ, այդ նշանակում է, որ ինքը օրենքը չի գիտի, չի տեր, չի տիրապետում։ Սա նոր կառույց է, սա հների հետ ընդհանրապես կապ չունի։ Ներքին գործերի նախարարությունը նոր կառույց է, Պարիկը նոր կառույց է, ու նման բարդակ։ Պետական փողեր են դուրս գրվում, յուղը փոխելու, անիվները փոխելու համար։ Անիվները մաշված են։ Վահե Ղազարյանը վերջին անգամ երբ հաստուգել Պարիկի մեքենաների անիվները, կամ այդքան մեքենա, որ գնում եք, ինչի՞ մի տասած գոնե էվակուատոր չեք գնում։ Ո՞ւմ ասա ձեռնատու։ Բայց Մերի ջան, ստեղ մի հատ ուրիշ խնդիր կա։ Այդպես ասում ես, ես նոր ֆայմում եմ։ Էս խի հա՞ մաշված անիվները։ Մաշված է, որովհետև չեն գնում, դուրս են գրում, ինչ որ մեկի դոգովոր են կնքում, այսինքն պայմանագիր են կնքում ինչ որ մի կառույցի հետ, որ նա պետքա անիվներով ապահովի Պարիկին։ Բայց ես մի հատ փոքրիկ վերլուծություն էլի։ Եթե Պարիկը նոր է, մեքենաները ծառայությունը նոր է, բնականաբար այդ ծառայության մեջ մեքենաները մտել են նոր անվադողերով, անիվներով, ու եթե ու իրանքն էլ չէ էլի, որ ես ինչ ծառայություն են արել, որ կարա ես ինչ ձևի մաշվի։ Մենք կարանք ենթադրենք, որ այդ անիվները փոխվել են։ Բացի փոխելը, մի հատ էլ դուրս ագրվել, որ պետքա փոխվի, բայց չի փոխվում։ Ես մենակ մի բան կարամ ասեմ, որ մեր գրասենյակը կոնկրետ գնում է իրանք հետևից, կոնկրետ։ Կոնկրետ հարցումներով, կոնկրետ զնումով, ամեն ինչ անելու են, որ ամեն ինչ ջրերես անենք։ Մենք շատ-շատ հարցեր ունենք, Արսեն ջան, որովհետև դուրս է գալիս, որ շատ անգրագետներ են պետերը։ Պետը մեզ պատասխան է տալիս, որը հակասում է Հայաստանի Հանրապետության վարչական օրենսգրին։ Հակասում է։ Ինքը պատասխան է տալիս, մենք այդ փաստաթուղթը ունենք, որ մինչև չգաք, մեքենան չբացեք, որպեսզի մենք զնենք, մենք ձեզ մեքենա տվող չենք։ Ինքը հակասում է վարչական օրենքին։ Պետը ամենախոխմենենա, որ մեքենան վաղուց ընդեղ չի, ինքը պահանջում է, որ մենք գանք, այդ մեքենայի դռները բացենք, որ ինքը զննի։ Մեքենան հանել ենք, արդեն վաճառել ենք, ինքը սպասում է, որ մենք գանք մեքենայի դուր բացենք։ Այսինքն ինքը նաև կոմպիտենտ չի։ Այսինքն ինքը նաև տեղյակ չի, թե տարածքում ինչ մեքենա կա, ինչ չկա։ Դու հասկանում ես աբսուրդը, որտեղ է հասնում։ Տարբեր ոլորտի իրավաբանը կանոնում, ասում է՝ «Տղեր, սխալ բան եք անում, օրենքին հակառակ բան եք անում»։ Այս օրենքը սենց է ասում, այն օրենքը նենց է ասում, այս օրենքի այս կետը այս է ասում, ու դուք հիմա հակասում եք այդ օրենքին։ Դուք օրենքն եք ներկայացնում, իսկ դուք հետ հիմա ներկադրությամբ օրենքի խախտում, օլորում են իր երեխու աչքի առաջ, քաշ տալով տանում են այդ մարդուն։ Երկու ամիս մեքենա պահում են շտրաֆ պլաշակին։
Չեղարկում են, որ ինքը օրենքա խախտել, այսինքն չպետք է շտրաֆվի։ Օքեյ, բայց երկու ամիս մարդու ապտան պահել եք, ինչի համար։ Եթե դուք մի օր իրավունք չունեիք, պահեիք, այսինքն դուք տեսնում եք, որ քաղաքացին ձեր հետ չի համագործակցում, դուրը չի բացում, որ դուք ստուգ եք դրա ամնասուն ապարատով։ Ինչի համար եք երկու ամիս պահում։ Պրոստը վնասելու համար։ Իսկ եթե քաղաքացի մտնի դատարան, պահանջի, տուժի, տուգ, այսինքն տուժը մուծվի, պարեկը, ու հաստատ դատարանը այդ մարդու իրավունքներն է պաշտպանելու։ Այդ փողը ով է մուծելու այդ քաղաքացուն։ Պետությունը։ Այսինքն ձեր ուրոտ էլ գլխի պատճառով յուրաքանչյուր քաղաքացի կարա պետությանը դատի տա ու կրի, որտեղ ձեր գրպանից չի գնում այդ մուծումները, այլ գնում է պետության գրպանից։ Դրա համար խորհրդված ունեն, հասկանում ես, այս անգրագետները, ես գիտեմ, խաթաբալա են մեր գլխին, հասկանում ես։ Ստացվում է հետևյալը, Մերի ջան, որ ծառայությունը, պաշտոնական դիրքը չարաշահում է, օգտագործում է սեփական շային համար, որովհետև եթե հիմա քո շայի համար մենք կապացուցենք դա մեր ածումներով, նայ հիմա ես որպես քաղաքացի իրավունք ունեմ այդ ձեր մտածեմ ու այդ ձերի կարծիք ունենամ, ասեմ քի, նայ հիմա եթե այս առայությունը, որը որ իրականացումա ՍՊ-ով ու այս առայության դիմաց քաղաքացին գումարներ ավճարում պարտադրված, որը որ ներառված է վարչական ակտի մեջ, ու ստեղ արդեն ես օրենքի հետ եմ խնդիր տենում, եթե վարչական ակտը, այդ վարչական ակտը պետք է արձանագրվի վարչական օրենսգրքով, վարչական օրենսգրքով նման հոդված գոյություն ունի, դա արձանագրվում է Եվրասիական միության ընդհանուր օրենքներով ու Հայաստանի կառավարությունում նման որոշում չկա, ու բացի այդ գումարի մեծ մասը պետական կառույցը փոխանցում է որևէ ՍՊ-ի, ես ենթադրում եմ, որ նաև այդ ՍՊ-ի պայմանագիր ունի, այդ դեպքում անհասկանալի է արդեն, արդյոք այդ ՍՊ-ն տվյալ կառույցի հետ փող կապակցված կամ չգիտեմ կապակցված որևէ սենց ազդեցություն ունի այդ գնումների հետ կապված, արդյոք այդ սարքավորումները, որը որ գնել են, որը որ կառավարության կողմից տեխնիկական բնութագիր չունի, այդ սարքավորումները այն գնով են առել, ինչ գնով որ այդ միակողմանի ստուգող սարքերն են, թե իրականում դա այդ գիննա, այդ նույն անիվների հետ կապված, նույնը նաև յուղի հետ կապված ու տես բազմաթիվ հարցերով պայմանավորված։ Ես Մերի ջան, ես քո ասածուն իրականում բավականին լուրջ խնդիր տենում եմ, շատ ճիշտ եք անում, որ այդ գործընթացը սկսել եք, ողջունելի է։ Ես խնդիր տեսած է։ Այստեղ ահավոր մեծ են խնդիրները, ահավոր մեծ են, որ միջնակարգ դպրոցի կրթություն ունեցող երրորդ ամենը դասընթացները անցնում, որին չեն մասնակցում։ Ոնց որ 6 ամիս է, ոնց որ 6 ամիս է։ Թող լինի 6 ամիս։ Դե յուղականչի իրավաբան թող դառնա 6 ամիս, եկամ իրավաբան։ Արսեն ջան, ի՞նչ խնդիր կա որ։ Դրա համար էլ ունենք այն ֆորմենք։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ մեր գրասենյակը պատրաստ է հանուն Հայաստանի Հանրապետության դասընթացներ անցկացնի ձերի։ Այդ նույն բարեկամներ։ Հանուն մեր երկրի բարելավման մեր գրասենյակը պատրաստ է անվճար նման ծառայություն մատուցի բարեկներին, որպեսի այն օրենքը, որ իրանք ներկայացնում են, ապուշի տեսք չունենան։ Այդ իրոք իր օրենքին տիրապետ։ Մենք պատրաստ ենք դրան։ Բայց համ չկան մեջից, համը հենց նա վիստուպատ են ննում։ Այմակ, այդ որ, այդպես վարչական այդպես այն որ ասում շտրաֆները դնում եք, հետո ձեր նույն վարչությունը բեկանում այդ շտրաֆները, այսինքն ասում է, հա, չկա այդ օրենքի խախտում։ Բայց այդ ինչ իրանք չեն տեսնում, թե մտածեն լավ, էսի ուղեղ ունի հազար նպատակին, օրենքով չեղարկեց այդ շտրաֆը, հա, ասենց ասեմ, տուգանքը չեղարկեց, իսկ մնացածը հավիս նման կմուծեն։ Տեսա դու զգալիս, Արսեն ջան, եթե դու օրենքը գիտես, կարաս քեզ պաշտպանես, կարաս գնաս բողոքարկես ու այդ տուգանքը չեղարկես, մնացածը, այ մնացած ժողովուրդը, որ պարտավոր չի այդ օրենքը իմանա, գնում խելոք, խելոք էլ 20000-ը մուծում է։ Հասկանում ես, ուր ավելում է 20000-ը, ընդհանրապես 5000-ն է գնում տուգան, որը էլի անօրեն է։ Ես չեմ հասկանում, իրանք ընդհանրապես փաստաբաններ ունեն, կամ այդ փաստաբաններին, փաստաբաններ չէ, իրավաբաններ ունեն, ընդհանրապես այդ իրավաբանների հետ խորթակցվում են, մի հատ խոսում են, այդ օրենքները վերում են, իրար կապցնում են, հասկանում են ինչ են անում, թե ոչ մեկի սա չի ուզում։ Մերի ջան, բաժնանը շատ զբաղված է, ինքը չի կարա մտնի այս մանրուկները, բայց կներեք, այս ամեն մի խնդիրը ժողովրդի վրդովմունքն է բարձրացնում։ Ժողովրդը տեսնում է այս բեսպրիձելը ասուններին ու արդեն բարդության այստեղն է հասել։ Հասկանում ես? Դե բնականաբար խոսքը բոլորին չի վերաբերվում, կա նաև բարեկեցներ, հա։ Բոլորակ մարդիկ կան, օգնում են բարորդներին, ինչ որ մի հարց լինի, ճանապարհի ժամանակ խոսքի տեսնում են, ինչ որ մեկը վատ ուղեկցում են, որ շուտ հասնեն հիվանդանոց, մեկի մեքենան խոդի չի ընկնում, միանգամից այն կրակադիլը տալիս են, միանգամից խոդի են գցում, օգնում են մարդուն։ Լիքը նման բաներ կա, որոնց ես շնորհակալ եմ։ Ես գլխի մասին եմ խոսում, գլխի։ Հասկանում ես? Սա է խնդիրը։ Չէ, կարելի է, կարելի է պարզապես գնալ այդ ամենի հետևից, ու ողջունում եմ նորից եմ ասում, որ գնում եք այդ ամենի հետևից,
Սա բավականին լուրջ խնդիր է, սա քաղաքացու մոտ կարծիք փոխելու, կարծիք վատացնելու խնդիր է իշխանության նկատմամբ։ Ու ես գիտեք ինչ հիշեցի, 90-ականներին ագնիտուշիցելների այդ կրակամարիչների հետ կապված, որ ժողովրդին օրենքով բերեցին, պարտադրեցին իբրև, ու մարդիկ այդ ծանր ժամանակաշրջանում ստիպված ուչկարել, ինչ որ մեկը տենց բիզնես արեց, բերեց, ներկրեց Հայաստան ու բանը։ Տես նմանություններ տես այդ ամենի մեջ, էլի Մերի ջան, ոնց որ կառավարության որոշում էլ չկա, ու այդ ամենի ինչ իրականացվում է Եվրասիայի միջով։ Ու ես հիշում եմ, որ այդ թեմայով շատ ակտիվ էր ու նաև պարզաբանումներ ու բացատրություններ էր տալիս հանրայինորեն Արսեն Թորոսյանը։ Ինքը խառնվել իրար, բլոգիկ էր հանել տալիս, այս խիպիշը, այս հիմարությունը ինքը առաջ բերեց ու մենք ռեզուլտատը տեսանք։ Մենք տեսանք այս ամենի արդյունքը, քաղաքապետարանի ընտրությունները, մենք վառ սենց պատկեր ունենք, էլի, թե ինչ նպատակներ նա ուներ ու հասավ իր նպատակին։ Ու հիմա շարունակվում է այս ամեն ինչը։ Ու ոչ մի չկա ասում, Մերի ջան, մեր երկիրը այնքան վատ վիճակում է, այդ բոլոր այդ համակարգիչները պետք է մաքրվի, ինձ մի պատմեք, ժողովուրդ, ինչ պետք է արվի։ Պարեկը նոր կառույց է, ու եթե նոր կառույցը սենց է սկսել, մեզ ոչ մի լավ բան չի սպասում։ Ու ես գտնում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, որ գնացել էր ուժայիններ, ես առաջի քայլն եմ։ Ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ տեսնում է, էդ էլ է բավական, որպեսզի կադրային փոփոխություն արի։ Հա, միանշանակ կադրային փոփոխությունները որ առաջ անհրաժեշտ է, հասունացել է ու մի բան էլ անցել է, Մերի ջան։ Նա մանավանդ ուժային կառույցներում այդ խնդիրը այնքան ակնառու է, որ շարքային քաղաքացու համար էլ այնքան հարցեր կան անհասկանալի, որը որ ծնում է անվստահություն իշխանության նկատմամբ, ու դա այո արվում է դիտավորյալ, այդ մարդիկ կտեղ են, ոնց որ բանը, ոնց որ իրանց տված լինի ժամանակաշրջան, օրինակ մի տարի, այդ մի տարի ինչքան կարում ես քերի, այնքան որ քերես մի տարվա մեջ, ինչ արեցիր, ինչ օրենք, ինչ ժողովուրդ, ինչ պետություն, всё, դսվելու խնդիրա դրած իր առաջ, ինքն ա դրել իր առաջ, ոչ թե ինչ որ մեկը, էլի։ Դսվելու խնդիրա դրած իր առաջ, ու ինքը այդ խնդիրը, այսպես սուրբ որպես պարտականություն ընդունելով ընկալելով իրականացնում ա ժողովրդի հաշվին, իշխանության անվան հաշվին, լեգիտիմության, հեղինակության հաշվին, նման պաշտոնը, նման հնարավորությունը ոչ թե պետությանն ու ժողովրդին ծառայեցնելով, այլ սեփական շահին ծառայեցնելով։ Ուղղակի պետք է հատ-հատ այդ մարդկանց վզից բռնվի, դուրը բացվի, ու ասես դուրս շպրտվի նոր նորմալ մարդկանց, նոր կադրեր նշանակվի, այդ խնդիրները կարգավորվի։ Ու ես կարծում եմ, դա դեռ պատասխանատվության կանչվի, ինչի՞ է սենց եղել։ Ես Պարեկի աշխատողին չեմ մեղադրում, Արսեն ջան, որտեղ Պարեկի աշխատողին գիտելիք չեմ տվել։ Ոչ մի մարդ չի հերնի օրենքին դեմ այդ ֆորմով, ոչինչ չի անի, վստահ չի տանի վարչություն, եթե հանկարծ իմանա, որ ինքը սխալ է։ Ես վստահ եմ։ Ու այո, շատ հրաշալի Պարեկներ էլ կան։ Ես տեսել եմ մի աչքի առաջ ոնց են դուգանում, գրագետ, գեղեցիկ, բանը հարգանքով, օրենքը կարդալով, բացատրելով, տեսել եմ։ Իսկ Մերի ջան, ես մի հատ հետաքրքիր հարց։ Դու շատ կարևոր շեշտադրում արեցիր, որ եղել են նաև կան մարդիկ, կամ ենթադրենք այդ ձևա, որ նույնիսկ այդ դասերին չեն գնացել, վերջում դարձել են բարի։ Մենք դա ենք ցուցելու։ Այդ հարցով ինձ կդիմեք։ Այդքան հետ է դա անելը։ Հա, Մերի ջան, հիմա նայ, ես մի հատ ցենց հարց։ Իսկ ասում եմ, կարող է այդ մարդիկ, ովքեր որ գիտելիքի պակասի խնդիր ունեն, ծառայություն իրականացնելու, հա, դա էլ էս փոխկապակցված ինչ որ անձանց հետ կապված ինչ որ բանը լինի։ Ասենք օրինակ մի բարեկը X պաշտոնյայի ախպերն լինի, կամ հոպարի տղան լինի, կամ աներձակն լինի, կամ փեսան լինի, կամ չգիտեմ, ինչ որ ուրիշը լինի, ինքը չգնա, ու ինքը ուղղակի sense մեկ զանգով հետ էլ ասեմ, ու ես կարծում եմ, ու ես կներես, ու ես կարծում եմ, որ այդ նմանատիպ մարդիկ են, որ գիտելիքի պակասով մյուս նաև բարիկների հեղինակության հետ են։ Ասեմ Մերի ջան, Սիսիանում եկել են 5-րդ օրն է, ոնց որ արդեն ստեղ են, 5-6։ Սիսիանում ծառայություն են մատուցում։ Սիսիանի բարիկները, բարիկիրտ, խելացի, շատ հստակ օրենքը պահելով, հավասար, հետ էլ ասեմ, չգիտեմ դեռ նորա թե ձեվ այդ ու ինչ որ բանկը փոխվի կնստեն եւ այլ էի չգիտեմ, բայց ցանկալիա որպեսի այս ձեվի շարունակվի։ Ասեմ առաջիներից մեկն էլ ես եմ, որից վարչական ուղանկի էին ընդարկել։ Հա, իրականում ինտեղ զնման ժամանակը վերջացել էր, ես չգիտեի, իրականում չէի հիշում, ու ես ինտեղ զնումը հետո արեցի, այդ վարչական ակտը մուծեցի եւ այլը, ոնց որ ես էլի սիրով եմ արել, որովհետեւ գիտեմ բյուջե եմ ուղարկում, այդ գումարը գտնում զինվորին, աշխատավարձ է տրվում, մի խոսքով փոշակարուին, սոցիալական խնդիրներ ուղարկում, ես էլի սիրով եմ արել, ես բավջե չեմ նեղվել դրանից, ու էլի նորմալ է, բայց այդ ձևի բարեկները, որոնց մասին կա խնդիրներ բարձրաձայնման, իրենց նման ձև են պահում ծառայության ընթացքում, այդ ձևի բարեկները նաև
այս խելացի բարեկների իմիջին հարվածում են, նրանց ճիշտ աշխատանքը դնում են կասկածի տակ, մարդկանց բերանը լեզու են դնում, որ այդ մարդիկ նաև հեղինակազրկեն այս ձևի խելացի ու ճիշտ աշխատող բարեկներին, այսինքն համակարգում ռուսերենք ասեմ, դա օբրոտնի պագոնա, նույն բանն է, ու այո, այս հարցը պետք է բարձրացնվի, ես լսում եմ տարբեր մարզերից, Կապանից էլ Նելին ասեց, որ շատ ուրախ է, որ Կապանում բարեկ կա. Այսօր իմ չատում մի կին էլ ասեց, որ Մերի ջան, չես պատկերացնի ոնց է խաղաղվել մեր քաղաքը, որ բարեկ կա, ժողովուրդ ուրախ է, որ հա մեզ մոտ էլ այս ձեր Մերի ջան, օրինակ նայի կներես ասեմ, առանց վարորդական իրավունքի մեքենա վարող վարորդներ չես տեսնի, ոչ ճիշտ փաստաթղթով մեքենա չես տեսնի, ես քեզ ասեմ Մերի ջան, որ զգալիորեն քաղաքում մեքենաների շարժը կրճատվել է, խմած վարորդներ չես տեսնի, անշնորհ վարորդներ չես, այն որ կարմիրի տակ չէին կանգնում, հիմա բոլորը կանգնում են, մարգատնիկները բոլորը միացնում են, զեբրաներից 5 մետր հեռավորությունը պահում են, ասեմ ավելին, քաղաքացի չես տեսնի, որ զեբրայվրով չի անցնի, որովհետև բարեկամ քաղաքացիներին է տուգան, այսինքն այդ մարդի օրենքով սահմանված իր ծառայությունը ճիշտ ու հստակ անցկացնում են, ինչը ողջունելի է, բայց այդ կան բարեկներ, ու ես կարծում եմ այդ անգրագետ մասան, այդ էլ մասանա, այդ ԽՑԲ-ով ու Դանիել Յոնիսյանն էլ այդ մասին շատ բարձրաձայն է ու ինքը ճիշտ էլ անում է, ինքը այդ հանձնաժողովներում բանում կա, ինքը հենց որոշակի զսպում է էլի այդ պրոցեսները, այդ ԽՑԲ-ով բարեկամ ծանոթ բանով էլի տենց ընդունվածները, դասի չգնացածները, գիտելիք չունեցողները, այսինքն այդ մարդիկ տեղյակ չեն, իրանք այդ ձևը պետքա ծառայեն, իրանք նորմալ է, որ այդ ձևը, ես կարծում եմ պետքա մի հատ տեղով էլ նա լուրջ անցնվի, տեսնենք էլի ով ոնց ինչ, բայց Սիսյանի մասով ասեմ նաև եղան Սիսյանի կներես Սիսյանի մասով կային նաև քաղաքացիների մոտ դժգոհություններ, թե այտենց ադապտացվելու բան էլ կա, էլի, դե նորմալ է, Մերի ջան, 30 տարի սպես պրեցել անորեն վիճակա է, մարդիկ մի անգամից են, եղել են մարդիկ զանգել են, գրել են, ասել են, պարիկը բակալցավոն բանը, սենց քյասար անցավ, ինքը շրջանց, ասում են բաները միացրած, ձեր այդ փարոսիկները բանը միացրած, ասում ահա, ասում եմ հարգելիս, օրենքով իրան թույլատրում է, որ ինքը կարա տենց անցնի, եթե փարոսիկները միացրած է, եւ այլ, ուրեմն ինքը շտապ ծառայության է մեկնում, ընդհակառակը մյուս վարորդները պետք է իրան զիջեն ճանապարհին, այդ նույնը ոնց որ շտապ օգնության մեքենան, ոնց որ հիվանդին հասնի, նույնն էլ այդ իրանք են, իրանք է պետք այդ ծառայությունը, այդպես ադապտացվելու խնդիր կա։ Ինչ ասում ա բարեկներին, ես 2 տարի առաջ որ եկա առաջին անգամ բարեկներին տեսա, շատ ուզեցի իրանց հետ նկարվեմ, հետո իրանք շտրաֆ գրեցին գնելի վրա, այնքան սիրուն շտրաֆ գրեցին, նո, տուգանեցին, որ ես ուզում եի, որ մի հատ էլ տուգանեին, էլ այնքան սիրուն էի արեցին։ Ինչ եմ ուզում ասեմ, հարցը մենակ այն բարեկների մասին չի, որ օրենքը չգիտեն, էլի, մենք հասկանում ենք, որ սա գլոբալ բոլոր բարեկները այդպես չեն, ու եթե այդպես ընդնել, հիմա վաղուց է բունտը բարձացել, մենք խոսում ենք գլխի մասին, մենք խոսում ենք ի՞նչ հաշիվայի տղաներ, որ ցենց 20000-ը ի՞նչ իրավունքով է վերցնում, կամ այդ 20000-ը որ վերցնում եք, այդ 15000-ը ով ասի ավանել այդ գումարը, որ մասնավորին տակ, կամ որ չեք մասնավորին տալի, ինչի՞ մի 10 հատ մեքենա չեք գնում, այսքան միլիոնները մասնավորին փոխանցելու համար, այդ ծառայության համար, ինչի՞ մեքենաներ չեք գնում, կարամ մտածեմ, որ ցե ինչ որ մի ուղղ մեկը ունի, կարամ չեմ մտածեմ, կամ ի՞նչ են ակերը մաշված, գումարները տալիս է, չէ՞ պետությունը բյուջեից դուրս է գրվում այդ փողերը, յուղ փոխել, անիմները, տեյո անցկացնել, տեյո, տեխնիկսի աբսուրժվանի, փող դուրս գրվում, արվում է, ինչ որ մեկը հետևել է, վայ Ղազարյանը մի անգամ գոնե իր մեքենաները ասել է, լե բերեք շարեք, լե տենամ ինչ վիճակում են, հա, հետաքրքրում է այս պետական հարցերը այդ մարդկանց, թե ոչ, թե մենակ անորեն օրենք չփսնելն է, մարդկանց քերելն է, Փաշինյանը ասեց, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձեր համար տուգանքի առարկա չի, բայց նրանք ամեն ինչ են անում, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրան տուգանքի ապրանքը զգա, հասկանում ես ցայա քտիրը, դրա համար ես հայտարարում եմ, մեր գրասենյակը իրավաբանական գալիս է իրանց հետևից, ու մենք զննելու ենք ամեն մի ծապուցուկը, ու մենք ունենք փաստեր, հարցումներ, պատասխաններ, անգրագետ անգրագետ օրենքին դեմ պատասխաններ, աբսուրդային պատասխաններ, ու դրանք պետեր են, հասկանում ես, պաշտոններ են զբաղեցնում, ու դրանք պետք է բանկին ինչ-որ օրենք սովորացնեն, հասկանում ես, իրանք օրենքը չգիտեն, պետք է սովորացնեն, այդ ո՞նց, կամ մի հատ հարց ամ, Շարմազովա ինչ զրթուզիվի լա, որ Արցախը հանձնեց, դրա ապակիների սևությունը չեն տեսնա, Շարմանյանը, Շարմանյան, Շարմանյանը, դրա ապակիների սևությունը չեն տեսնա, թե ինձ կարելի է, թե դուխները չի երիքում, կամ ես քան ժամանակ ասեն ջան, մենք մի քանի վաճական այդ բաները բեկանել ենք, այսինքն այդ որոշումը, որ մենք պետք է տուգանք մուծենք ու այդ պլոնկեն պետք է փոխվի, մենք կարել ենք այդ գործը, այսինքն սյո իրանց վարչությունը ասել է, որ օրենքի մեջ է ամեն ինչ, այդ պլոնկեն օրենքի մեջ է, բանա որ դու վարչություն այն ասում, դու տալիս ես այդ թուղթը պեչատով, որ ստորագրում ես, որ դա օրենքի մեջ է, բայց մենակ դա դիմրախի չես օգտագործում, դա ո՞նց ես դու մնացած ինչ տուգանք տալիս, սրան չէ, սրան այո, որովհետև սա օրենքը գիտի ինքը իրեն պաշտպանում է, իսկ ես մարդը կներեք արտահայտությանը չակերտավոր հարիֆը, չգիտի օրենքը գնում տուգանքը մուծում, 20000-ը մո
մշակութում, այսինքն 15000-ը չեմ անում, ու գրպանն է տալիս, 5000-ը գնում է բյուջե։ Հələ լավ է, եթե բյուջե ա գնում, էլի։ Այսինքն խնդիրներ։ Ու մենք այս հարցերը լրի բարձրաձայնելու ենք, ոչ թե բարձրաձայնելու ենք, այնա ես բարձրաձայնեցի, ուղղակի ասում եմ, որ չզարմանաք, որ մենք ձեր հետևից գալիս ենք, էլի։ Մենք արդեն լիքը փաստեր ունենք, լիքը հարցեր ունենք ձեր նկատմամբ, ու այս հարցը պետք է լուծվի։ Ու այո, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնաց, մտավ ու ես հիշում եմ իր բառերը, որ ժողովուրդ ակնկալիք ունի, այո, ժողովուրդ ակնկալիք ունի, որ ուժայինները գործ են, որտեղ եթե մենք ստորագրում ենք նման փաստաթուղթ, վավերացնում ենք այդ փաստաթուղթը, որը նաև ի նկատի ունի, որ Ռուսաստանի ղեկավարը, եթե ոտքը դնի Հայաստանի Հանրապետություն, ուրեմն մենք պարտավոր ենք իրան ձերբակալել, ուրեմն այս փալասներին վաղուց պետք է ուժայինները հավաքեն, այս փալասներին, որոնք հակապետական բաներ են անում, գնում են ռսից էլի ստուդիաներում, լեզուներն են երկարացնում, այսի դավաճանությունը բարիս բունի մասով, բոլորն էլ տեղյակ են, ով ինչքան ունեցված ունի, քանի յար ու սիրած ու կնիկ ունի, կնանոց ու սիրածների վրա, քանի տներ ու մասնաշենք երկա, այդ բոլորը պետքա վաղուց արդեն բռնագանձած լինեին, վաղուց, ու միակ տղեն, որ աշխատում է, իրոք գործ է տեսնում, էդի Աննան, Վարդապետյան, դատախազը գլխավոր, որ հավոք սրտի այդ սիստեմի մեջ, ես կասեի մենակա, ոչ մեկ իրա չափ տղամարդ չի, ես ուղիղ եմ ասում, այո, այսքանը, եթե ավելացնեմ, Վարդապետյանի աշխատանքը իրականում շատ բարդ է, շատ դժվար է, ողջունելի է, թող ձիք մնա, ժողովրդի իրան աջակցում է, թող իմանա, շարունակեր ձեր, թող մի քիչ խստացնի, մի քիչ ավելի խորացնի, ավելի շատացնի, արդյունքը արդեն մյուս ուժայիների հետ բաներն էլ էլի, այդ սաբոտաժնիկներն էլ կպայթեն, ես այդ ձևում կարծում լավ կլինի, ես լավապես, Մերի ջան, լավ առնելու, ամեն դեպքում դժվար է, բայց դե լավ առնելու, հետո պետք է, ես կարծում եմ լուստրացիա էլ լինի, լուստրացիա պետք կլինի, ուլնում է հիմա, դե Ռուսաստանի ագենտներով պայմանավորված լուստրացիա կարծես թե եղել է, 90%-ը երևի դա բացահայտված է, քաղաքական sense էլի, հանրային գործունեությունը իրականացնողների մասով, մնացածի մասով էլ ուժայների մասով որքան էլ կլինի։ Մի հատ հարց եմ տվել, պատասխանեմ, որտեղ արդեն 10 ռեսա Մարտինը կրկնում է հասած հարցը, որպեսզի պատասխանեմ, եթե պատասխանեմ ու սահմանափակեմ ուշա ու երկար տևեց մեր եթերները։ Մարտին ջան, դու գրել ես, որ ինչու Արցախից տեղահանված մեր պետական կարգավորումներում աշխատող մարդկանց մասնագետներին չեն ներգրավում պետական մարմին, աշխատանքի չեն ընդունում։ Ես քեզ ասեմ, որ վաղուց է դարվում տարբեր մակարդակներով, քնչականից բռնած հայտարարություններ ա եղել նման, այսինքն քննիչները Ղարաբաղում աշխատող քննիչները իրենք տեղյակ են, որ քննչական վարչությունում ես ինչ տեղը նման թափուրներ, թափուր պաշտոնների տեղ կա, ոնց են ասում, էդի ասպետի, այսինքն իրենք կայ ձևի հայտարարություն աշխատում են, մեզ մոտ էլ արդեն բավականին շատ մարդիկ օգեվոր եկել են, հայտարարել են, որ նման պաշտոնների համար պետք են մասնագետներ, նենց որ իրանք դիմում են, հավաստիացնում են, Մարտին ջան, որ մասնագետները գտնում են իրանք, ասեմ ավելին, այսօր իմ չատում, երեք ավելի շուտ մեր չատում, թե այսօր է մեր չատում, ոբշեմ, պատմում են, որ թե որ հասակի ինչ տարիքի մարդիկ են գալիս ու աշխատանքի ընդունվում Արցախից, բայց այդ նույն տարիքի կամ դրանից ջահել մարդիկ չեն ուզում գնան այդ աշխատանքին, բայց Արցախցին եկել ու գնացել է հանգիստ այդ աշխատանքին, որը ողջունելի է, բայց մի բան էլ ասեմ, որ մեր եթերներում չեմ ասել, մեր արցախցի եղբայրներից մեկը ինձ չատում, ասեց, աստված իմ, այս Հայաստանը ես ինչ վիճակում եմ արձերը, այսինքն ինքս ես, մենք Արցախում, հաճա ինքը Ստեփանակերտում չի եղել, մայրաքաղաքում չի եղել, ինքը ինչ-որ գյուղի հատվածներում ա եղել շրջաններում ու զարմացած է, թե մեր մարզերը ինչ վիճակում են, Արսեն ջան, ես ասեմ, ու իրոք յուրաքանչյուր արցախցի թող գիտակցի, որ հայի սենց կաշին քերթել են, ուղարկել են այդ լափամանի թերապևտիկն ու կերան, դե որ էդի ասեցիր, մի բան էլ ես ասեմ, ասա, գիտես, այսօր ինչ մեծ ցավ եմ ապրել, որ իմացել եմ, որ Արցախից տեղահանված երեխեք, ովքեր որ Հայաստանում ա դպրոց են հաճախում, 90%-ը հայեր են կարդալ գրել, չգիտի, ոչ միայն հայեր են կարդալ գրել, չգիտի, այլ խոսում են ռուսերեն, նո հասկանալի է, որտեվ ընդեղ տականքների ինչով են զբաղված եղել 30 տարի, օքեյ, այդ տականքների ինչով են զբաղված եղել 30 տարի, բայց կամ մեծ մեծ ճորոմ հաճում են, այդքան իրանց դրել են հայրենասերի տեղ, Արցախի փրկության համար ինչ բան են սկսել Հայաստանի իշխանությունների ու հաջողորդի դեմ, բայց գիտեր եղածին, ձեր ունեցածին տեղ չեք կանգնել, չեք կրթել, չեք սովոր, խի Արցախի աշակերտը, որը որ է հիմա այդ երեխու համար, գիտես ինչ դժվար է դպրոցում ադապտացվել մյուս աշակերտների հետ, ովքեր որ հայրեն փայլուն կարդում են, վարժ գրում, բանը կարդում են, գրում են, պատմում են, արտասան, այդ խոսում են, նրանց խոս, ասում ենք երեխեք, դուք կա բան էլի, դուք ոչինչ բարբարով խոսացեք, բայց հայրեն խոսացեք, հասկանում, Մերի ջան, այս ժողովուրդը մեղք կա եղել, ես մտածում եմ, որ փրկվել է Հայաստան գալով, ես լուրջ ճնոս,
100%, 100%, մենք էտի տեսանք, մենք էտի տեսանք, որ ժողովուրդը ընդեղ ստրուկի նման, վախենում է մի բան խոսեր, վախենում է մի բան ասեր, ու այդ ժողովրդին լրիվ դրեցին էշի տեղ, բրնեցին նախագափոխեցին, էտի հասկանալիա, վերադարնալ մեր թեմային, որի պատճառով մենք դուս եկանք, Արսեն ջան, ես շատ անհանգստացած եմ այս բարեկի, այս ներքին գործերի նախարարությունը, որտեղ սա նոր ստեղծված կառույց է ու այսքան խնդիրներ ունի, այսօր էլ կարդացի, որ ինչ-որ բարեկի աշխատող մարդը բողոքելա, որ իր տունը թալանել են, եկելա ոսկե շղթայա գողացել բարեկի աշխատողը. Ես իմ եփեր, որ ասում էին մարդ հասպանել, ես իմ եփեր, որ նորից գրեցին ու փաստվեց, որ նարկոտիկ ինչ-որ գործ է արել, ձերբակալեցին Մերի ջան, ձերբակալել են, կանանավորել են, բանը նարկոտիկ ծախելու, վաճառելու համար, քնիչներ ձերբակալեցին, չես հիշում, արաբկիրի քնչակը, քնիչներ, հա, հա, պրոստը գիտես ինչո՞ւն հարցը, եթե նոր կառույցն ասենս բաներ անում, հույսը շատ քիչ է, պետք է նոր կառույցներ ընդունվողներին, անենց զննեն, անենց դաստիարակեն, անենց սովորեցնեն, անենց կրթեն, որպեսզի պակասացնի կառույց լինի, ու սա շատ կարևոր կառույց է ներքին գործերի նախարարությունը, ու եթե ես հիմա հասարակ մարդս տեսնում եմ այդքան բանը, հասարակ փաստապ խոսքի իրավաբանական ինչ որ յուրաքանչյուր գրասենյակ կարա տեսնի, ակնհայտ ինչա կատարվում, ու այդ մարդիկ, որ տեսնում են այդ անօրեն գործողությունները, վերցնում կարդում են օրենքը, տեսնում են ինչ են անում, կներես արդեն լացներս գալիս ասեն ինչ կա, ու սա սկսվեց այն օրվանից, երբ որ Թորոսիկը մտքին դրեց, ժողովրդին դարձնի շտրաֆի գերի, ասենց ասեմ, հա, այդ տուգանքի կաշելոք, որպես ես բրթոմունքը առաջացնի ու ես խոսելու եմ դրա դեմ միշտ, որովհետև ես միշտ ասել եմ ու կասեմ, Թորոսիկը ներքին յիդիսնի ընդդիմադիրն է, ներմուծված, որը թունավորեց մի քանիսին, գցեց գրպանը, Թորոսիկի հարցերը շատ լուրջ է, Արսեն ջան, ես իրոք տեսնում եմ դրա այդ տականքի հնարավորությունները արդեն։ Ես հասկանում եմ դրա բոլոր քայլերը, որ եթե մտքներին դնեն մի հատ լավ ստուգեն, կտեսնեն Թորոսի կողը, ու նա դառնալու անդիմություն կտեսնես։ Հայկ դվայա դառնալու ախպեր։ Որտեվ էս ամեն ինչը ինքը արեց սկզբից։ Ինքը բերեց այդ նախաձեռնություն կոչվածը օնլայն ռեժիմով, էլի ոչ թե պետական մարմին բերեց։ Չբերեց ազգային ժողով, որ այդ օրենքը ընդունվի, հաստատվի։ Նիկոլ Փաշինյանի չեղարկած օրենքը բերեց փաթաթեց ժողովրդի կտրին։ Հա, 23 օրենք չեղարկվել։ Այո, այո, երկու պունկտը չեղարկվել, այսինքն չկա ոչ մի բնութագիր, այդ ինչ սարքա, ոնց են անում, չեղարկվում է, հասկանում ես, բեկանել է, վսյո, որոշումը կորցրել է իր ուժը, Նիկոլ Փաշինյանն է ստորագրել։ Իսկ ինքը բերեց Նիկոլ Փաշինյանի թիկունքում փաթաթեց ժողովրդի վզին։ Այս սա։ Նեցում են գալիս ենք, զննելու գալիս ենք ու թողույսները կտրեն, որ մենք ինչ-որ ձեր ենք քաշելու էլի ս ամենից, որտեղ սա գնալով ինչքան զննում ես, այնքան հասկանում ես, որ ահավոր վիճակ է։ Մենք թույլ չենք տալու, որ ինչ-որ մեկը նստի, չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, քանի որ դեռ փաստերը չունեմ, բայց ես իրավունք ունեմ կասկածեմ, որ ինչ-որ մեկը շատ լավ հարստանում է, որովհետև ես չեմ հասկանում, ինչի պետք է ազգը մուծվի 20000, 5000-ի փոխարեն, երբ որ օրենքի մեջ չկա նման բան։ Օրենքի մեջ 5000-ը, ոչ թե 20։ Հասկանում ես։ Ու եթե դու պետություն ուզում ես մարդուն դու գանես, այդ քո խնդրն է, ինչ մեքենա կտանես այդ մեքենան։ Եթե իրավունք ունես տանելու, էլի լետ էլ արած։ Բայց եթե դու որոշում ես կայացրել այդ մեքենան տանես, շտրաֆլաշատ կա, դու գանի հրաապարակա կոչում, ինչ անում։ Էդի քո խնդրն է, թե դու վերտալոտով կտանես, թե ինչով կտանես։ Իսկ եթե դու ուզում ես, որպեսզի այդ մեքենայի ծախսերը, որ մեքենան դնում ա վրեն տանում ա շտրաֆլաշատ կա, всё-таки այդ ծախսերը ինչ որ մի տեղից գա, հա, այսինքն բենզինա վարորդա չէ, այդ ծախսերը ինչ որ մի ձևի փոխ հատուցվի։ Ուրեմն տուգանքը պետք է լինի ոչ թե 5000, այլ գոնե 7000, որ այդ ծախսերը դուրս գա, բայց ոչ թե 20000, որից 5000-ը պետական է, իսկ 15-ը չգիտեմ ապեր ինչ ա։ Ո՞ն դրպանն ա, հասկանում ես, ու ով ա սահմանում այդ գինը, որ պետք է 15 լինի։ Արդյոք պետությունը շատ մեծ կասկածներ ունեմ երբեւե։ Իսկ եթե մասնավորն ա այդպես գին որոշել, որ 15000 պետք կանի, հիմա հաց ՆԳՆ նախարարին։ Էս քի այդ եղբայր, ասենց հավեսով, համով համաձայնվել այդ գնին։ Ընդհանրապես այնտեղ եղել են մրցույթային ինչ որ process-ներ, որպեսի ասենք, այս ՍՊ-ն առաջարկի 10000-ով, այս մյուսը 12-ով, որ դուք էլ որոշեիք, որ ՍՊ-ն պետքա ապահովի։ Մերի ջան, այս գործը հարցում արեք, այդ արձանագրությունը վերցրեք, արդյոք եղել է մրցույթ քեզ։ Բանը, բացի այն, որ մենք ունենք փաստեր արդեն, թե ինչքան անգրագետ են պետերն ու ղեկավարները եւ այլն, օրենքին հակապատասխաններ են տալիս, որտեղ անգրագետ են։ Բացի դրանից էլ մենք այդ մյուս հարցերն ենք բարձրացնելու, հարցումներ են կանելու ու պատասխաններից արդեն փաստ ալինելու, հասկանալի ալինելու, ով ով է ՆԳՆ-ը։ Այսքան։ Ժողովուրդ ջան, բոլորիդ ջերմ գրկում եմ, տարածեք այս եթերները, միշտ նոր հանդիպում, Արսեն ջան, անչափ շնորհակալ եմ եթերի համար, եղբայր։ Ես էլ մեր բոլորին։ Բարի գիշեր բոլորին։